Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Ուրախ ենք ձեզ ողջունելու Գաֆեշյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում մասնակցելու կենտրոնի գարնանային դասախոսություններ շարքին, որի մեկնարկ եւ առաջի դասախոսությունը կլինի այսօր։ Գարնանային դասախոսությունները կենտրոնի նախաձեռնություններից է, որը դեռ մեկնարկեց անցած տարի եւ մեր առաջին դասախոսությունների շարքը նվիրված էր անկախության շրջանի մինչ անկախացման նաև շրջանի մեր հայաստանյան ժամանակակից արվեստի կարևորագույն դրսևորումներից մեկին երրորդ հարկշարժմանը եւ անդրադարձ էր 30 տարիների հեռավորությունից այդ շարժման պատմությանը։ Մենք Նազարեթ Կարոյանի հետ 3 դասախոսություններ ունեցանք եւ այս տարի մենք ընտրել ենք մի հետաքրքիր թեմա՝ քաղաք, կերպար եւ կոնտեքստ, եւ թեմայի ընտրությունը իհարկե պատահական չէ։ Բոլորը վստահ եմ գիտեք, որ այս տարի Երևանը մեծ շուկով պետք է նշի հիմնադրման 2800 ամյակը, եւ այդ շրջանակներում տարբեր միջոցառումներ են նախատեսվում, եւ կենտրոնը որպես այդպես քաղաքի ակտիվ մշակութային կենտրոններից մեկը չէր կարող անմասն մնալ, եւ մեր թեմատիկ առանցքը ընտրվեց Երևան քաղաքի արդի ճարտարապետական դիմագծի կայացման, զարգացման այդ փոփոխությունների ամբողջ ընթացքը։ Եվ ուրախ ենք, որ այս նախագծի շրջանակներում մենք համագործակցում ենք արվեստի քննադատ եւ համադրող Ռուբեն Արևշատյանի հետ, ով վստահ եմ գիտեք, որ լայն հետազոտություն ունի հենց այդ թեմայի շրջանակներում, եւ արդեն մեզ միացել է բեմում։ Շնորհակալություն ձեզ եւ կրկին բարի երեկո, պարոն Արևշատյան։ Դասախոսությունների շարքը բաղկացած կլինի 3 հանդիպումներից։ Այսօր մայիսի 10-ին կլինի մեր առաջին հանդիպումը, մեր երկրորդ հանդիպումը կլինի մայիսի 18-ին, որնի դեպ թանգարանների միջազգային օրն է, կրկին նույն ժամին, այնպես որ սիրով կրկին ձեզ բոլորի թերավիրում ենք, եւ երրորդ վերջին ամփոփիչ հանդիպումը կլինի մայիսի 24-ին, կրկին 18:30, եւ արդեն դա նվիրված կլինի քաղաքային քանդակին եւ քաղաքային քանդակի զարգացմանը սոցիալ քաղաքական այդ համատեքստում։ Այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ բոլորիդ, մաղթում եմ հաճելի երեկո։ Սիրով արդեն խոսքս փոխանցում եմ պարոն Արևշատյանին, խնդրեմ։ Շնորհակալություն Աստղիկ, շնորհակալություն, բարի երեկո։ Աստղիկ արդեն ընդհանուր առմամբ ներկայացրեց դասախոսությունների շարքի թեմատիկան, եւ ես ժամանակ չկորցնեմ, միանգամից անդրադառնամ նյութին, որովհետև ճիշտ ասած սլայդերի քանակությունը շատ է, այսօրվա դասախոսությունը լինելու է քիչ ծավալուն, չնայած ես փորձեմ անելու մեծ կտորներով ցույց տալ։ Յուրաքանչյուր լուսանկար ճիշտ ասած այնքան կարևոր է, որ ամեն մի լուսանկարի վերաբերալ կարելի է կարդալ մի առանձին դասախոսություն։ Լավ, ձեր առջև 2014 թվականի Վենետիկի ճարտարապետական բիենալեի հայկական տաղավարի պաստառն է։ Այդ տարի Հայաստանի տաղավարը համադրել էի ես իմ ընկերոջ կոլեգա Գյորգ Շոլհամերի հետ միասին, ավստրացի համադրող, իտե պայս գիշեր պետք է գա մասնակցի արտֆեյերին։ Միասին մենք բազմաթիվ ցուցահանդեսներ ենք նախագծել, ենք իրականացրել, եւ ինչպես տեսնում եք, ուրեմն այս նախագծի անունն էր, տաղավարի անունն էր, ցուցադրության անունն էր Իղձերի մայրաքաղաք, եւ այն նվիրված էր Երևանին, ամբողջությամբ Երևանին, 20-րդ դարի Երևանի ճարտարապետական զարգացումներ ներկայացված։ Գյորգի հետ մենք միասին սկսել ենք աշխատել դեռևս 90-ականների վերջից, եւ կարևոր մի քանի նախագիծ ենք իրականացրել, մենք կնշեմ կոչում ենք հաղձր 60-ականներ, դա երկարատև ուրեմն մի հետազոտություն էր, որ ուսումնասիրում էր 60-ականների արդյունքների պատմությունը, զարգացումը բոլոր այն համատեքստերում, որոնք դուրս էին մնացել 60-ականների այսպես կոչված մեծ պատմական նարատիվից,
արևմտյան նարատիվից, այսինքն մենք ուսումնասիրում ենք այն բոլոր իրադարձությունները, որոնք որ տեղի էին ունենում Բեռլինի պատից այս կողմ, իսկ այս կողմը ընդգրկում էր ահռելի մի աշխարհագրություն, սկսվում էր Հնդկաստանից, ներառում էր ողջ մերձավոր արևելքը, սովետական միությունը, Թուրքիան, Իրանը, արևելյան Եվրոպան, հյուսային Աֆրիկան եւ ավարտվում էր Լատինական Ամերիկայում եւ ուսումնասիրում էր թե արվեստը, թե ճարտարապետական զարգացումները, թե գրականությունը, այսինքն մշակութային բոլոր այն շերտերը, որտեղ որ տեղի էին ունենում 60-ականների արդի մշակույթի, արդի մտածողության տարբեր տեսակի արտահայտություններ։ Ինչու եմ ես կանգ առնում ինչ-որ մի թեմայի վրա, մի քիչ ավելի շատ շեղելով կարծես հա ձեր ուշադրություն այն բունյութից, որին պետք է մենք խոսանք այսօր, որովհետև հասկանալու համար պրոցեսները, որոնք որ տեղի են ունենում ճարտարապետական ոլորտում, պետք է փորձանել հասկանալ մշակույթը իր ամբողջական զարգացման տրամաբանության մեջ, դիտարկելով կոնտեքստուալ յուրահատկությունները, որոնք որ տեղի են ունենում նույնիսկ 60-ականների ժամանակատված, որովհետև նույն 60-ականները, այդպես ասած, եղել են իրենց զարգացման էտապով շատ բազմապիսի վարիվերումներով։ Հիմա եթե մենք անդրադառնում ենք 20-րդ դարին, դուք պատկերացրեք 20-րդ դարը ինչպիսի ինչ վարիվերումներով է ընթացել։ Մեկ ուրիշ նախագծի մասին էլ ուսումնասիրության մասին էլ կուզեմ պատմել, դա ուրեմն սովետական մոդեռնիզմի վերաբերալ ուսումնասիրությունն էր։ Մենք սկսեցինք այդ հետազոտությունը 2000-ականների սկզբից, մասնարարապես 2004 թվականից, այդ ժամանակ խորթային մոդեռնիզմ ասած հասկացությունը ընդհանրապես չէր էլ շրջանառվում, խորթային ճարտարապետությունը իրապես աշխարհով մեկ անհայտ էր, խորթային միությունի փլուզումից հետո ստեղծվել էր մի այնպիսի իրավիճակ, որ թե հասարակությունը, թե ճարտարապետները, թե քաղաքաշինարարները գտնվում էին, այսինքն դա հասարակական գիտակցության, կոլեկտիվ գիտակցության հետ կապ ունեցող մի լուրջ պրոբլեմ էր, կարևոր խզում, որ այդ գիտակցությունը մնացել էր, այդպես ասած, մեկ ֆորմացիայից մյուս ֆորմացիայի անցման մեջտեղը, եւ չէր կարողանում կողմնորոշվել վերջիվերջո այն կյանքը, որ իրենք ապրել են այլ ֆորմացիայի մեջ, այն ամենը, ինչ որ իրենք ստեղծել են, ինչին որ հավատացել են, կյանք են ապրել մարդիկ, այդ ամենը ընդհանրապես ինչ որ մի բան արժեր, թե ոչ։ Շատ դրամատիկ իրականում պատմություն է, որովհետև այդ սերնդի հետ ես շատ եմ առնչվել, բազմաթիվ մարդիկ այդ սերնդից, մեծ մաս այլևս չկա, եւ երբ հիմա հետադարձ փորձեմ անում վերհիշել, ես մի բան եմ զգում, որ այդ մարդիկ հեռացան այս կյանքից, այդպես էլ մնալով, այդպես ասած, որոշակի վարանմունքի մեջ, հա? Խորթային մոդեռնիզմի այդ հետազոտությունը, որը հետազոտում էր նախկին խորթային միության հանրապետությունների 20-րդ դարի երկրորդ կեսի ճարտարապետական զարգացումները, ինքը վերջ-վերջո մարմնավորվեց մի քանի նախագծերի մեջ, հիմք հանդիսացավ 2012 թվականի Վիեննայում անցկացված սովետական մոդեռնիզմ 1955-1991 անհայտ պատմություններ ցուցահանդեսի և 14-րդ միջազգային ճարտարապետական կոնգրեսի համար, այսինքն մեր հետազոտությունը հիմք էր հանդիսանում այդ ցուցահանդեսի համար, և նաև լույս տեսավ այս ահռելի մի հրատարակությունը, գիրքը, սովետական մոդեռնիզմ, համանուն ուրեմն գիրքը, որի վրա պատկերված է Սևանի գրողների հանգստյան տունը, Գևոր Քոչարի, գիրքը մեծ
այդպես ասած հաջողություն ունեցավ, 15,000 տիրաժը սպառվել է, եւ եթե այսօր դուք փորձեք մտնեք համացանց եւ Amazon-ում փորձեք գտնել այդ գիրքը, օգտագործված օրինակը արժի 350-ից մոտավորապես 500 եվրոյի թե դոլարի չափ ինչ-որ մի բան, արդեն չգիտեմ կարող այլ հիմա նոր բանը Վենայի ճարտարապետության թանգարանը պատրաստվում է նոր ծիրաժ ուրեմն լույս ընծայել, վերատպել, այն 13 թվականին ես եւ Գյորգը ստացանք հրավեր Ստամբուլի Սոլդ Գալաթա կենտրոնից համադրելու այնտեղ մի ցուցահանդես, որը կոչվում էր Trespassing Modernities, փոխանցվող արդիություններ, այդպես է թարգմանվում, շատ մեծ ցուցադրություններ, այսինքն մոտավորապես գրավում էր 1700 քառակուսի մետր տարածություն, Սոլդ Գալաթան իմիջայելուց տեղակայված է հայտնի բանկ օտոմանի շենքում, գիտեք, վստահ եմ բանկ օտոմանի պատմությունը, եւ գրավում էր այդ նախին բանկ օտոմանի 4 հարկը ցուցադրությունը, այնտեղ ներկայացված էր թե այստեղ դուք կարող տեսնել առաջին մակարդակի վրա արված ցուցադրությունն է, որտեղ որ ներկայացված են ֆոտոնյութեր, կինոնյութեր, արխիվային նյութեր, կար կրթական հատվածը եւ կային օրիգինալներ, մակետներ, այստեղ էլ դուք կարող եք տեսնել Աբդուլլա Ահմեդովի Աշխաբադի Կարլ Մարքսի գրադարանի մակետն է, ներքևը կարող եք տեսնել Հրազդանի ստադիոնի գծագիրը, որը որ ներկայացված էր մի ստենդի վրա, որը որ կոչվում էր սպորտ եւ ֆիզիկական կուլտուրա, այսինքն բաժանումը ցուցադրության մեջ արված էր ոչ թե աշխարհագրական սկզբունքով, այսինքն որ հանրապետությունը ինչ էր այդպես ասած ստեղծել խորթային մոդեռնիստական ճարտարապետության ոլորտում, բայց խոսքը գնում էր նրա մասին, որ այդ ճարտարապետությունը ուղիղ կերպով փոխկապակցված էր հասարակական կառուցվածքի հետ, եւ ոչ միայն այդ հասարակական կառուցվածքի սկզբունքները մարմնավորում էր, այլ այդ մարմնավորումները ձևավորում էին միևնույն ժամանակ նոր տեսակի հասարակական իրավիճակներ, այսինքն չլիներ ճարտարապետությունը, չէր կարող լինել այդ հասարակությունը։ Մենք այդ թեմային առադառնալու ենք, սա շատ առանցքային խնդիր է հասկանալու համար կարևորությունը ճարտարապետության։ Ցուցահանդեսը բացվում էր Զվարթնոցի օդակայանի մակետով, սա օրիգինալ մակետն էր, որը որ մենք տարել էինք ճարտարապետության թանգարանից եւ հենց բանկ օտոմանի մուտքի մոտ մեծ ֆոյեում տեղադրված էր այս մակետը։ Դրանից հետո 14 թվականին այդ ցուցահանդեսը հրավիրվեց Սան Պաուլոյի արվեստի միջազգային բիենալեին, որպես եւ ցուցադրվեց Սաո Պաուլոյի Սենտրո դե Կուլտուրալում, եւ 2014 թվականին, ինչպես ես արդեն ասացի, միևնույն ժամանակ մենք անց ենք կացնում ուրեմն Հայաստանի տաղավարը, սա բացիկն է, որտեղ որ ներկայացված, այսինքն տաղավարին նվիրված բացիկը, որը որ ձևավորել էր մեր ընկեր, շատ հայտնի դիզայներ Մարկուս Վայսբակը, որը դասախոսում է Բաուհաուզում, եւ դուք կարող եք տեսնել այստեղ համադրություն Ալեքսանդր Թամանյանի, ուրեմն Երևանի գլխավոր հատակագծի վրա, տարբեր ժամանակահատվածներում ստեղծված ուրեմն կառույցներ, որոնք որ գտնվում են ճիշտ այն տեղերում կան այն ուղություններում, մոտավորապես Զվարթնոցը մի քիչ քարտեզից դուրս է օդակայանը, բայց ուղությունը ճիշտ է վերցված։ Սա արդեն Վենետիկի Բիենալեի գլխավոր ուրեմն անցկացման վայրն է, Ջարդինին է, տաղավարներից մեկն է, որտեղ որ ներկայացված էր Ռեմ Կուլհասի կողմից առաջարկված
այդ գլխավոր կոնցեպտը տաղավարի, որը կոչվում էր absorbing modernity, կլանող արդյունություն, եւ այդ տարվա բիենալեն նվիրված էր արդյունությունների պատմությանը, 100 տարվա պատմությանը, որը սկսվում էր 1914 թվականից եւ 2014 թվականին անցերկացվում բիենալը։ Եվ մենք ունենք 3 կառույց ներկայացված Ռեմ Կուլհասի ձևավորած ժամանակագրության մեջ, timeline-ի մեջ, ուրեմն առաջինը դա 24 թվականի Երևանի գլխավոր հատակագիծն էր, դրանից հետո 1965 թվականի ռեկոնստրուկցիան էր Սևանի գրողների հանգստյան տան եւ 1968 թվականի Սարդարապատի էթնոգրաֆիկ թանգարանը Ռաֆայել Իսրայելյանի, այստեղ դուք կարող եք տեսնել Սևանի գրողների ուրեմն հանգստյան տունը, որը ոչ ներառված ինչպես տեսնում եք ամեն տարի յուրաքանչյուր տարի ներկայացված է, յուրաքանչյուր տարին դա անդրադառնում է աշխարհի տարբեր երկրներում տեղի ունեցող արդի ճարտարապետության ինչ-որ մի կառույցի։ Պալացո Զենոբիո դա այն վայրն էր, որտեղ անցեր կացվում մեր տաղավարը, այստեղ դուք կարող եք տեսնել մի էլեմենտ, տաղավարը իսկապես շատ հետաքրքիր էր, ինքը շատ բազմաշերտ էր, սա մի օբյեկտ էր, որը որ մենք կառուցել ենք, եւ այստեղ դուք կարող եք տեսնել երկու էլեմենտ, այսինքն մեկը երկու քարը իրար վրա տեղադրված, կողքը տեղադրված է մոնոլիթ բետոնե միսյուն, երկուսն էլ այդ մեր ճարտարապետը Յոհանես Պորշը ուրեմն փոխկապակցել էր տաղավարի ճարտարապետության մեջ որոշակի էլեմենտների հետ, այսինքն չափումները վերծված էին ինչ-որ մի աստիճանից կամ ինչ-որ սյունից, որը որ գտնվում էր ցուցադրական տարածության մեջ, հետո այդ մենք ամեն ինչը շուռ էինք տվել, ձևավորել էինք, այսինքն փոխկապակցում են այդ էլեմենտները, ուղիղ կերպով փոխկապակցված են տարածքի հետ, բայց կա այստեղ մի շատ կարևոր խնդիր, որը կապված է հայկական ճարտարապետության մեջ տեղի ունեցող այդ առանցքային վիճաբանության, դիսկուրս կոչել է քիչ արդալուրջ վիճաբանությունը, թե ինչպիսին պետք է լինի հայկական ազգային ճարտարապետությունը, արդյոք այն քարից պետք է լինի, թե բետոնից պետք է լինի։ Սա անեկդոտ չի իրականում, որովհետև մեր հետազոտությունների ընթացքում եւ անց ես անց եմ կացրել բազմաթիվ ինտերվյուներ շատ հայտնի 20-րդ դարի երկրորդ կեսի հայ ճարտարապետների, Հայաստանի ճարտարապետների հետ, եւ այդ խնդրի վերաբերյալ կային լուրջ, այդպես ասած, statement-ներ, հայտարարություններ, պնդումներ, որ Հայաստանը, այդպես ասած, քարի երկիր է, ունի ավանդույթ, ուրեմն ճարտարապետությունն էլ պետք է լինի քարից, հա, ասում ենք, բալա, ավանգարդի պերիոդը, դա լուրջ խնդիր է, շատ լուրջ մարդկանցից եմ լսելի, նկատի ունեցեք, հա, երբ որ խոսքը գնում էր ավանգարդի մասին, ասում են, դե այդ ավանգարդը ինչ էր, ասում եմ, բան չունեին, հնարավորություն չունեին բետոնի կառույց ստեղծելու, բետոն չկար որպես այդպիսին, բետոնը փոխարինում էին քարով, այսինքն ոնց կարելի է մոդեռնիստական կառույցը սարքել քարով, դա արդեն չի համընկնում այդ անտրամաբանական է, նշանակում է ուրեմն այդ ամեն ինչը պետք է դնել մի կողմ, քարն է, քարին պետք է անդրադառնալ, բայց ոչ 20-րդ դարի ճարտարապետության մեջ, երբ որ մենք անդրադառնում ենք, հա, շինարարական տեխնոլոգիաներին եւ շինարարական տեխնոլոգիաները բնականաբար թելադրում են նաեւ մտածողությունը, անհնար է, այսինքն խուսափել այդպես ասած բետոնից, եւ բետոնը կիրառվում է, եւ բազմաթիվ կառույցներ կան բետոնից սարքված, կառուցված, բայց այնուհանդերձ անկալման մեջ, մշակութային անկալման մեջ դեռևս այդ կոնֆլիկտը կա, վիճաբանությունը կա, այդ բետոնի կառույցը վերջի վերջո
համապատասխանում է մշակութային ֆորմատին, մշակութային կոնտեքստին, թե ոչ։ Սա այդպես ասած մի հատ հանգույց է, որ ես հիմա տալիս եմ, որովհետև հիմա մենք կզարգացնենք այդ թեման։ Ցուցադրությունը, ինչպես ասի, ինքը շատ բազմաշերտ էր, ինքը ենթադրում էր արխիվային հատված, որ սկսվում էր 24 թվականից եւ ավարտում էր 1991 թվականով, եւ կենտրոնացած էր արդի հայկական ճարտարապետության 3 տարբեր մոդալությունների ուսումնասիրության վրա, 3 տարբեր ձևերի։ Հիմա մենք արդեն կանրադառնանք այդ մոդալություն ասացներին։ Արդիությունը, որպես այդպիսին, ինքը ամբողջական եւ միատար ոչ մշակույթ է, եւ բնականաբար այդ արդիության արդեն ասեցի սկզբում, եւ ճարտարապետության մեջ, հայկական ճարտարապետության մեջ ինքը ունեցել է, այդպես ասած, ոչ միայն ֆորմալ տարանջատումներ, նախ եւ առաջ այդ տարանջատումները կապված են եղել շատ խիստ եւ շատ հստակ արտահայտված եւ ձևակերպված տարբեր խոսույթների հարաբերության վրա։ Այսինքն, երբ մենք անդրադառնում ենք XX-րդ դարի սկզբին, առաջին ճարտարապետի անունը, որ մեջտեղ է գալիս, բնականաբար դա Ալեքսանդր Թամանյանն է։ Եվ Երևանի ողջ պատմությունը, կարծես թե, անցնում է Թամանյանի շտամպով, եւ նա է տվել հիմնական կամերտոնը, ինքն է հանդիսացել ողջ ճարտարապետական լանդշաֆտի ձևավորման համար։ Պետք է հասկանալ, որ նախ եւ առաջ Թամանյանի, այդպես ասած, շտամպը հայտնվել է շատ ու շատ ավելի ուշ, որպես, այդպես ասած, բրենդային ճարտարապետի անուն, որը, որ, այդպես ասած, ամբողջացրել է, իր թևերի տակ է առել հայկական ճարտարապետության ամբողջական պատմությունը այդ ժամանակահատվածի, եւ հանդիսացել է կամերտոն դրանից հետո զարգացող ճարտարապետական բոլոր տենդենցների վրա։ Ես ուշ ասելով ի նկատի ունեմ 30-ականների կեսերը եւ 37 թվականը, որովհետեւ նույնիսկ 34-ին, 35-ին Թամանյանի անունը մի կողմից, այդպես ասած, ենթադրում էր գովաբանման, մյուս կողմից նա մեղադրվում էր նացիոնալիզմի մեջ։ Բայց դրա մասին մի փոքր ավելի ուշ։ Ինչպես դուք տեսնում եք, այս ցուցադրության մեջ մենք օգտագործել էինք բազմաթիվ պրոյեկցիաներ, սլայդ պրոյեկցիաներ, որոնք հիմնականում բաժանված են 3 խմբերի, որտեղ որ ներկայացրած էր այդ մոդալությունները, կոպիտ առումով մենք բաժանել էինք այն 3 հիմնական խմբերի։ Մեկը, այդպես ասած, թամանյանական դպրոցներ, մյուսը սոցիալական ուղղվածության ճարտարապետությունն էր, որը սկսվում էր պրոլետարական ճարտարապետների խմբավորումից, իրենց մասին կխոսեմ մի փոքր ուշ, եւ երրորդը դա 60-ականների վերջին ի հայտ եկած երրորդ մոդալությունն էր, որը ստացավ իր, այդպես ասած, շատ հստակ հոդավորումը Ռաֆայել Իսրայելյանի ու շրջանի ստեղծագործություններում։ Բացի արխիվային լուսանկարներից, նյութերից ներկայացված էին նաև սինեմատիկ նյութեր, ներկայացված էր, ուրեմն, Արտավազդ Փելեշյանի «Մենք» ֆիլմը, ներկայացված էր շատ հազվադեպ մի, այսինքն արխիվներից էին գտել մի ֆիլմ, որ այդքան հանրաճանաչ չի, բայց շատ-շատ հետաքրքիր, ուրեմն 76-77 թվի նկարահանած, այդ հայտնի երյակի մասին էր, Արթուր Թարխանյան, Սպարտակ Խաչիկյան եւ Հրաչիկ Պողոսյան, իրենց ուրեմն խմբի մասին էր, իրենց ստեղծագործությունը, որտեղ նրանք մտորում էին, թե ինչպիսին պետք է լինի ազգային ճարտարապետությունը, կրկին այդ նույն խոսակցությունն է։ Եվ երրորդը մի ֆիլմ էր, մի էպիզոդ էր «Ճանապարհ դեպի Կրկես» ֆիլմից, այստեղ դուք կարող եք տեսնել մեկ հատվածը, եւ դուք կարող եք տեսնել, որ այստեղ մենք օգտագործում ենք հայելիներ,
Հայելին, այդպես ասած, զուտ էֆեկտի համար ընտրված օբյեկտ չէր։ Հայելու մեջ արտացոլվում էին ոչ միայն այդ պրոյեկցիաները, տեսեք, կեսը ցուցադրված է հայելու վրա, կեսը պատի վրա, հետո մենք տեսնում ենք, թե ինչպես էր այդ պրոյեկցիան արտացոլվում հայելուց պատ, պատից նորից արտացոլվում հայելի, այսինքն հայելու վրա եւ ստեղծում էր այդ տարածության մեջ ոնքի չէպես ասած կալեյդոսկոպիկ էֆեկտ, բայց դիզայնի հարցը չէր, ստեղ ուրիշ հարց կար, կարևորը այն էր, թե ինչպես էին հանդիսատեսները ձուլվում այդ պատկերների մեջ եւ տեսնում իրենք իրենց այդ հայելիների մեջ։ Մենք այս ցուցահանդեսի մոդիֆիկացիան ներկայացրեցինք անցած տարվա վերջում Գյոթե կենտրոնում, ոման կարողա տեսած լինեն այս ցուցահանդեսը, դա վարիանտ է, շատ փոքր վարիանտ, սա ադապտացված վարիանտ, որովհետեւ սա իսկապես շատ հաջող էքսպոզիցիա էր եւ շատ հարուստ էքսպոզիցիա էր, բավականին մեծ տարածություն ընդգրկող։ Բայց խոսելով անհրադարձների մասին, կա մի հատ կարևոր կոնցեպտ, որ մենք կիրառել ենք, Լականյան կոնցեպտներ հայելու ֆազայի մասին, կամ Լականյան հայելու այդ տեսությունը։ Ինչի մասին է այդ։ Խոսքը նրա մասին է, որ մարդը փոքր տարիքում սկսում է իրեն ճանաչել իր արտացոլման շնորհիվ։ Մարդը երբեք ինքը իրեն չի կարող տեսնել, շատ հետաքրքիր երևույթ է, չէ՞, եւ իր արտացոլման հետ նկատած կլինեք, երեխան երբ որ սկսում է տեսնել, սկսում է մենք շատ անգամ կռիվներ տալ այն արտացոլման հետ, որովհետեւ չի կարողանում իդենտիֆիկացնել պատկերը իր հետ։ Հետո կամած կամած սկսում է հաշտվել այդ պատկերի հետ, այդ կոչվում է հենց Լականի մոտ այդ հայելու ֆազան, երբ այդ իդենտիֆիկացիան տեղի ունի, կոնֆլիկտը վերանում է, իսկ հետո սկսվում է մյուս կարևոր էտապը։ Մարդը սկսում է կառուցել իր ինքնությունը այդ պատկերի միջոցով։ Նա իր ողջ աշխարհայացքը, իր եսի վերաբերյալ պատկերացումը կառուցում է պատկերի միջոցով, այսինքն այն պատկերացումը, որը որ մենք ունենք մեր մասին, դա մեդիալ, այդպես ասենք, հա, որոշակի պատկերի արդյունք է։ Տեղափոխելով այդ Լականյան կոնցեպտը ճարտարապետության վրա, մենք կարող ենք նկատել մի ուրիշ բան, թե ինչպես է ճարտարապետական միջավայրը, որը գտնվում է մարդու շուրջ, հասարակության շուրջ, աշխատում այդպես նույն կերպ, ինչպես հայելի, որովհետև այդ ճարտարապետությունը վերջին հաշվով ինքը այտենց օթից ինչ-որ անգած մի բան չէ, դրանք նույնպես կերպարներ են, բայց կերպարներ են, որոնք ձևավորվում են որոշակի ընկալումների և որոշակի պատկերացումների արդյունքում, դրանից հետո նրանք տեղափոխվում են դուրս, նույն Լականյան այդ հայելու պրինցիպով, հա, ձևավորում են պատկեր, իսկ դրանից հետո այդ պատկերը սկսում է ձևավորել արդեն մարդուն, մարդկանց հասարակությանը։ Պարզ է, այդտեղ ես միշտ բերում եմ հայտնի այդ խոսքը Գոդարի, նրա մասին, որ արվեստը դա իրականության արտացոլումը չէ։ Սովորաբար շատ են, չէ, որ արվեստը արտացոլում է իրականությունը, հա, ծեծված մի հատ միտք։ Գոդարը ասում է, որ արվեստը դա իրականությունն է արտացոլման, այսինքն այն պատկերացումների իրականացումն է, իրականությունն է։ Նույնը ճարտարապետության մեջ, ավելի լավ ձևակերպված պատկերացումների իրականություն, որը որ հղկում է, որը որ ձևավորում է այդ իրականությունը, ոչ միայն ֆորմալ, այլ ձևավորում է նաև հարաբերություններ,
Եվ հետո որ մենք տեսնում ենք, թե քաղաքը ինչ բազմապիսի շերտերից է կառուցված, մենք այդտեղից կարող ենք արդեն հաշվել, թե քանի շերտ կարող է ունենալ հենց մեր ինքնությունը։ Իսկ այդ շերտերը, որքան էլ որ պարադոքսալ չթվան, իրենք պարունակում են իրենց մեջ պատկերացումների միջև գոյություն ունեցող ոչ թե համերաշխություն, այլ կոնֆլիկտ, լուրջ կոնֆլիկտ։ Եվ այդտեղից ես ուզում եմ անդրադառնալ այս վերևի հարկում, որտեղ մենք տերաս ունենք, եւ այդտեղ որ մենք տեղադրել ենք ոչ միայն մի հատ հայելի, այլ նաեւ նկարել ենք մի էկրան։ Հայելին 3x4-ի ֆորմատով էր, հա, 3x4-ը գիտեք, հին կինոյի, հա, բանն է, ֆորմատն է, կինոժապավենի կադրի ֆորմատը 3x4-ի, իսկ կողքը նկարած էր մեկ ուրիշ էկրան, որովհետև ստեղծել ենք որպես բացօթյա կինոթատրոն, ոգեշնչված Միջայլոց Մոսկվա կինոթատրոնի, Մոսկվա կինոթատրոնի բացօթյա դահլիճից, եւ այդ կինոթատրոնի էկրանը HD ֆորմատի էր, այսինքն խոսքը գնում էր հայլու, այդպես անալոգային, այդպես ասած պատկերի, կոչենք անալոգային 3x4 եւ միևնույն ժամանակ HD պատկերը, վիրտուալ պատկեր, սպիտակ էկրան, մեդիալ տարածության արդյունք է, այդպես ասած, հա, ճարտարապետությունը։ Եվ մարդը կոնֆլիկտի մասին խոսելուս էս նկարը շատ հետաքրքիր է, հայտնի դեմքեր են, չէ՞, Ալեքսանդր Թամանյան, Մարտիրոս Սարյան, եւ հետաքրքիր այդ երկու պատրիարխը, այդպես ասած, հա, չնայած Մարտիրոս Սարյանը տարիքային առումով մոտիկ էր Մազմանյանին, բայց միևնույն է, իրենց ստատուսը հրավիրված արվեստագետների Հայաստան, որոնք նոր լեզու պետք է մշակեն, նոր մշակույթը պետք է ձևավորեն, եւ կողքը կանգնած երիտասարդ բաղականին հանդուգն հայացքով մի ճարտարապետ, Միքայել Մազմանյան։ Լսվել են կանոնը, բայց չգիտենք, թե ինչ մեծություն էր Մազմանյանը իրենց ներկայացնում, ինչպիսի տեքստերի հեղինակ էր, եւ ոչ միայն նա, նրա ընկերները, Կարո Հալաբյանը, Գևորգ Քոչարը, ոնց այդ երյակը հայտնի, որոնք որ 20-ականներին գնացել էին Մոսկվա, ընդունվել էին Խուտեմաս, սովետական ավանգարդի դարբնոցներ, ավանգարդ մշակույթի դարբնոցը, սովորել էին լավագույն, այդպես ասած, խորթային ավանգարդի վարպետների մոտ, Լադովսկու մոտ մասնավորապես, որովհետև հիմնականում իրանց ասում են կոնստրուկտիվիստներ, բայց իրականում Լադովսկու մոտ սովորածները ռացիոնալիստներ են, եւ երբեք իրենք իրենց կոնստրուկտիվիստ չեն անվարեն։ Այս պատկերը լավ արտահայտում է նաեւ շատ հետաքրքիր հարաբերությունը։ Մի կողմից, այսինքն, կա այդ ընկերական միջավայրը, բայց կա մի քիչ այդպես սուր հայացքներ, հա, նետած իրար վրա, արհամարական որոշակի հայացք, իրականում այդ հայացքների հետևում թաքնված էր շատ խորը հակասություն։ Տեքստերը, որոնք որ ներկայացնում էին, որոնք որ գրում էին այդ ռացիոնալիստ ճարտարապետները, ավանգարդիստ ճարտարապետները Թամանյանի արվեստի եւ Թամանյանի դպրոցի դեմ, դա պարունակում էր, դեմ ասածը ին պետքա դուք դիտարկեք, դա այնպես բան չէր, հա, ճշնամական անտագոնիզմ չէր, խոսքը գնում է քննադատության մասին, լուրջ խորը քննադատության մասին, ֆանտաստիկ տեքստեր են, փայլուն տեքստեր են։ Եվ երբ կարդում ես այսօր, հասկանում ես, թե որքան էր այդ տեքստերը չհաշված այն հռետորաբանությունը, ռադիկալ հռետորաբանությունը, որը որ կար այդ էպոխայի, այդ էպոխան բնորոշ էր այդ էպոխային, բայց բովանդակային առումով շատ լուրջ բաների մասին էր խոսքը գնում։ Օրինակի համար խոսքը գնում էր նրա մասին, որ խոսել ազգային ճարտարապետության մասին, տեղափոխելով
12-երորդ, 13-երորդ դարերից քաղաքական ճարտարապետության էլեմենտները 20-երորդ դար եւ համադրել այդ էլեմենտները, համադրել այդ ֆրագմենտները կառույցների վրա, որոնք ֆունկցիոնալ առումով որևիցե առնչություն չունեն այն կառույցների հետ, որտեղից որ այդ ֆրագմենտները վերցված են, այսինքն եկեղեցական ճարտարապետության էլեմենտը հայտնվում է բնակելի շենքի վրա կամ մշակութային օջախի վրա, որը իջ ոչ թե ֆունկցիայով, իլ բովանդակությամբ հակադրվում է նախա մոդեռն, նախա արդի էպոխային, որտեղ որ քաղաքականությունը ոչ մի տեղ չուներ, բայց գաղափարաբանական դիսկուրսից բացի քննադատությունը գնում էր նաև այդ ֆորմաների ծագումնաբանության մասին, այսինքն երբ խոսքը գնում է կամարի մասին կամ թաղի մասին, որը որ կիրառվում է բնակելի տանը, հա, այս ճարտարապետները նկարագրում են, որ յուրաքանչյուր կոնստրուկցիա, յուրաքանչյուր ֆորմա ունի սոցիալական ծագումնաբանական հենք, պարզապես ֆորման չի կարող հայտնվել երբևիցե բնակելի շենքերում, հա, մասնավորապես երբ պետք է անդրադառնալ ում բնակելի շենքերում, այդ տեղը շատ կարևոր սոցիալական դասակարգային, եթե խնդիրը մենք դիտարկում ենք որպես հենքը ճարտարապետական ֆորմայի ձևավորման, ըստ ռացիոնալիստների, ըստ կոնստրուկտիվիստների, իսկ դրանից հետո պրոլետարական ճարտարապետների խմբավորումը ավելի է ռադիկալացնում այդ խոսույթը, ուրեմն մենք պետք է տեղափոխենք այդ սոցիալականությունը եւ դասակարգայնությունը այն այն կառույցների վրա, որոնք որ կիրառում էին կոնկրետ ինչ որ մի դասակարգի մարդիկ, այսինքն խոսքը գնում է յուղացիների մասին, աշխատավորների մասին, հա, այսինքն մարդիկ, որոնք որ չէին ձևավորում էլիտա, արիստոկրատիա չէին, հիմա ոնց դու գտնես կամար, հա, այդ մարդկանց կացարաններում, սա շատ հետաքրքիր լուսանկար է, երբևիցե այն չի հրատարակվել եւ առաջին անգամ այն հրատարակվելու է այ գրքում իղձերի մայրաքաղաքում, որի վրա որ մենք հիմա աշխատում ենք, վերջացրել ենք արդեն աշխատանքը, այստեղ դուք կարող եք տեսնել Գևոր Քոչարին, հետևի ֆոնին ուրեմն աջ անկյունում Կարո Հալաբյանն է, ձախ անկյունում ռուսական սովետական ավանգարդի հայտնի ճարտարապետ Գյորգի Կրուցիկովն է, որը որ նախագծում էր թռչող քաղաքներ, ուտոպիստ ճարտարապետներ, բոլորը Լադովսկու արվեստանոցից էին, բոլորը, եւ ինչպես տեսնում եք, նստած են մի պաստառի շուրջ կեցե հոկտեմբերի ճարտարապետության մեջ, տարինակ է, չէ, կարելի է ասել ամենանշանային պատկերները, որը որ կարող էր հայտնվել սովետական դասագրքերում կամ պատմության գրքերում, երբևիցե չկար, ինչու, որովհետև 32 թվից այն ողջ գաղափարները, սկզբունքները, որոնք որ այս ճարտարապետները մշակում էին, առաջ էին տանում, մի որոշմամբ, Ստալինի որոշմամբ, որը կոչվում էր ստեղծագործական, միավորում շատ անմեղ անուն ուներ առաջին հայացքից, հա, ստեղծագործական միությունների միավորումների վերակազմակերպման մասին որոշում, իրականում դա ահավոր մի հատ բարդ եւ խորը որոշում էր, որը որ առաջ էր քաշում նոր գաղափարաբանություն սոցիալիզմի մասին, այդ հայտնի դոկտրինը, որ մեջտեղ է գալիս սոցիալիստական բովանդակության ազգային ձևով, բայց
այդ որոշումը միևնույն ժամանակ դատապարտում է բոլոր էքսպերիմենտները, որոնք որ արվում էին հետ հեղափոխական ճարտարապետական արվեստանոցներում, հետ հեղափոխական ստեղծագործական միավորումներում, ճարտարապետներ, նկարիչներ, գրողներ, հա, ինչպես նաև քննադատներ, բոլորը մղվում են դուրս, կամաց կամացի միջայլոց, այսինքն դա տևական շրջան է, մենք կհետևենք այդ տևական շրջանին։ Իսկ հիմա առադառնանք, թե ինչ են այս ճարտարապետները առաջ քաշում։ Կոմունատուն Երևանի համար, առաջին կոմունատունը Հայաստանում, կոմունատունը իմիջալուս այդպես ասած պարզապես ինչ-որ բան չի, կոոպերատիվ չի, կոմունատունը իր բնորոշմամբ ենթադրում էր նոր տեսակի հասարակության ձևավորելու նախնական բջիջներ, այդպես ասած, հա? Որտեղ որ նոր տեսակի սոցիալականություն նաև պետքա ձևավորվեր։ Կային կոմունատների, այդպես ասած, շատ ռադիկալացված ֆորմաներ, որոնք որ արդեն իսկ նույն ավանգարդի հայտնի ճարտարապետների կողմից ենթարկվում էին, հա, այդպես ասած, քննադատության չափազանց ռադիկալ լինելու համար, որտեղ որ վերանում էր ընտանիքը որպես ինստիտուտ, որպես այդպիսին, հա, բայց կային նաև այդպես ասած միջանկյալ կոմունատներ, օրինակ Երևանի կոմունատունը ենթարկվում էր նմանատիպ ինչ-որ մի միջանկյալ վիճակ, բայց ինչ էր այն ներկայացնում իրենից, այն ներկայացնում էր մոդել, որը որ մշակում էին միջազգային դաշտում ճարտարապետներ, ինչպիսին էր Լե Կորբյուզեն, գիտեք նա Union d'Habitation-ը, այսինքն Մարսելում կառուցված, դրանից Սենտ Ֆիրմինիում կառուցված, հա, դրանք մոդուլային կառույցներ էին արդի ճարտարապետության մեջ, որոնք ներառում էին բազմապիսի ֆունկցիաներ, որոնք որ ենթադրում են, որ մարդը, որ ապրում է ինչ-որ մի տեղ, ամեն ինչ պետք է լինի իրեն մոտիկ, պետք է նախ եւ առաջ այդ կառույցը մոտիկ գտնվի աշխատանքի վայրից, բնականաբար մարդիկ այդտեղ ապրում են, քնում են, ուտում են, երեխաներ են ունենում, նշանակում է մանկապարտեզը նույնպես պետք է լինի ոչ միայն կողքին, այլ այն շենքի ներսում, դպրոցը կարելի է կցել այդ շենքին, բայց միևնույն ժամանակ հղկել որոշակի ավանդույթներ, վերափոխել ավանդույթներ, օրինակի համար, ինչու համար մարդը պետք է սնվի տանը, եթե կարելի է կենտրոնացնել սննդի վայրը շենքի ինչ-որ մի հատվածում, ստեղծել ճաշարան, կամ ինչպես էին իրանք անվանում, դա ֆաբրիկա կուխնյա, այսինքն գնալ այնտեղ այդ ճաշարանում ուտել, հետո գալ այդտեղ քնել եւ գնալ, այսինքն խոսքը գնում էր ռացիոնալիզացման, կյանքի տարբեր ոլորտների ռացիոնալիզացման մասին։ Եվ խոսքը գնում էր ոչ միայն ճարտարապետության մասին, ներքևը դուք կարող եք տեսնել նաև խումբ այդ տեսակի կոմունատների, որոնք որ ձևավորում էին ահռելի թաղամասեր։ Ինչ վերաբերվում է պրոտոտիպներին, ես ձեզ ասեցի, որ Թամանյանական դպրոցը, եթե որպես պրոտոտիպ ընտրում էր իր համար միջնադարը, ոսկեդարը, հա, հայկական պատմական ճարտարապետության, բայց զուտ ֆորմալ չէր մոտենում խնդրին, որովհետև Թամանյանական մտածողությունը ինքը 19-րդ դարի երկրորդ կեսի արևմտա եվրոպական, այդպես ասած, ինտելեկտուալ մտածողության մեծ մշակույթի մի մաս էր, հա, երբ որ ձևավորվում էին ազգային, բուրժուական պետությունները, ինչի հիման վրա էին նրանք ձևավորվում, ազգային սկզբունքի, ինքնության խնդիրը դրված էր առանցքում, այդպես են, երբ Գերմանիան վերջը միավորվում է, հա, անհրաժեշտ է բոլոր գերմանական այդ նախկին քաղաքներին, մարզերին միավորող ընդհանուր գաղափար, ուրեմն անհրաժեշտ էր էպոս, անհրաժեշտ էր պատկեր, անհրաժեշտ էր ինքնության վերաբերյալ վկայություն, նույնը տեղի ունենում եվրոպական
բոլոր գրեթե երկրներում, Անգլիա, Ֆրանսիա, Ֆինլանդիա, Ռուսաստան մեջտեղ են գալիս նեոազգային ոճեր։ Մեջտեղ է գալիս նեոռոմանական ոճ, նեոգերմանական ոճ, նեոբյուզանդական ոճ, գոթիկա, հա, գոթիկան ռենեսանսից այս կողմ արհամարված էր, դուրս մղված էր, եւ մեկ էլ ողջ Եվրոպան հայտնաբերում է գոթիկան որպես կորսված մշակութային շերտ, եւ համարվում է, որ այ հենց դա է եղել եվրոպական մշակույթի կորիզը, հա, ընդհատումը, Երբ հա տեղի ունեցել այդ տեսակի պատմական գծի մշակութային զարգացման ընթատումը, ընտրում էին այդ կետը ընթատման եւ այդ կետից սկսում էին զարգացնել նոր մշակույթը։ Թամանյանական դպրոցը այդ նույն տրամաբանության մեջ առաջ քաշված այդ գաղափարներն էին, որոնք որ ձևավորեցին նեոհայկական դպրոցը, նոր հայկական ճարտարապետական դպրոցը։ Ի տարբերություն Թամանյանական դպրոցի ուրեմն պրոլետարական խմբավորման ճարտարապետները, ռացիոնալիստները կամ կոնստրուկտիվիստները, ինչպես սխալ իրենց անվանում են, բայց դե անվանում են, ընտրում էին իրենց համար ուրիշ պրոտոտիպ։ Դրանք գոյություն ունեցող քաղաքային լանդշաֆտում բնակելի տներ են, ժողովրդական ճարտարապետության օրինակներ են։ Այստեղ դուք ներքևը կարող եք տեսնել 19-րդ դարի Երևանի բնակելի տուն, հա, որը որ այդպես ասած չուներ ինչ որ ճարտարապետ, մարդիկ սարքում էին տներ, որոշակի տիպոլոգիա էր, որը որ գործում էր։ Այսինքն, եթե դու ունես նույն շենքից մի քանի հատ սարքած, այսինքն այդտեղ կա ուրեմն ինչ որ մի ռացիոնալ բան, որը որ մարդիկ փորձի միջոցով մշակել են, քթել են եւ կիրառում են, կան այդ երկու հարկերի միջև անցած խորշեր, այդ պատշգամբներ, որոնք որ Երևանյան ամառվա գիզիտ շոքին, հա, բնակիչները օգտագործում էին որպես մի տարածություն, միջանկյալ տարածություն, նրանք եւ տան էին, եւ տանը չէին, հա, պատշգամբում կարելի է նստել, հա, ոչ միայն ընթրել, ոչ միայն քնել, եթե տեսել եք հին Երևանյան շենքերը, պատշգամբները իրեն գրավում են, այդպես ասած, հա, ճակատային հատվածը, շատ քիչ են այդ տեսակի տներ մնացել, բայց կան, այս շրջակայքում մի քանի հատ մնացել է, եւ այդ պատշգամբներում մարդիկ քնում էին ամռանը, հա, ընդունված բան էր։ Բացի այդ պատշգամբները նաեւ ծառայում էին հարևանների համար ընդհանուր տարածություն, որտեղ որ մարդիկ շփվում էին, այսինքն պատշգամբը դա նոր սոցիալականության ֆորմաներ գեներացնող պոտենցիալ ունեցող տարածություն էր, եւ նման տարածությունների ուսումնասիրությունը գտնվում էր այս ճարտարապետների ուշադրության կենտրոնում։ Այստեղ դուք կարող եք տեսնել պրոտոտիպը եւ ինչպես է Միքայել Մազմանյանը վերծանում այդ ուսումնասիրությունը տարածության կազմակերպման արդի ճարտարապետական լեզվի։ Վերևի հատվածում դուք կարող եք տեսնել այսպես կոչված շախմատային տան մարակերտը։ Այդ շախմատային տունը կառուցվեց Միքայել Մազմանյան, Կարո Հալաբյան կառուցել են։ Կա, Երևանում է։ Հիմա տեսնեք, չեք ճանաչի, որովհետև պատշգամբներից այլևս ոչինչ չի մնացել։ Հայտնի շուշաբանդները, որոնք որ 60-ականների վերջից, ասկալի շուտ 70-ականների սկզբից սկսեցին իրենց զարգացման մեջ դառնալ տոտալ երևույթ, հա, եւ այդտեղ նույնպես դուք պետքա հետևեք ոչ թե այդպես ասած ֆորմալ խնդիրը, դրա հետևը կա նույնպես լուրջ սոցիալական պրոբլեմ։ Այդ շենքը կա, այսօր էլ կա, Գրիգոր Լուսավորիչ փողոցի վրա, տափակ ֆասադ է, գլուխ գործոց, շենք, որը որ խորթային ճարտարապետության ավանգարդի ճարտարապետության մեջ գրավում է, այդպես ասած, մի առանցքային տեղ։ Եվ ոչ միայն իր ֆորմալ առումով,
Որտեվ այս ճարտարապետները առաջարկում էին Երևանից դեպի Մոսկվա դիսկուրսիվ թեմաներ, եւ այդ դիսկուրսիվ թեմաները ազդում էին կենտրոնական, այսինքն Մոսկվայում տեղի ունեցող տեսական դիսկուրսի վրա։ Մեկ ուրիշ ժողովրդական ճարտարապետության օրինակ՝ տերասային ճարտարապետությունը, որը որ ընդունված է լեռնային գոտիներում, Հայաստանի շրջաններում, Կապանում, Սիսիանում, այստեղ դուք կարող եք տեսնել Մազմանյանի, Միքայել Մազմանյանի արված էսկիզը, իսկ ներքևը դուք կարող եք տեսնել Մարակերտը Կապանի բնակելի թաղամասի, ուրեմն կառուցապատման համար։ Մենք հետարքիրը, երբ որ անում ենք այս հետազոտությունը Սևանի գրողների հանգստան տան, մեր կոնսուլտանտը Ալվար Ալտոյի թանգարանն էր, եւ երբ կուղարկեցինք նյութերը, մեր կոլեգան հետազոտողը ուրախ-ուրախ ասեց, գիտեք ինչ եմ հայտնաբերել, ասում ա, ու ուղարկում ա նկար, դա ուրեմն մի էսկիզը եւ գծագիր, հետո ուղարկեց նաեւ լուսանկարները, Ալվար Ալտոյի տերասային ճարտարապետությունը, մեկը մեկին արված, 9 տարի տարբերությամբ, ավելի ուշ, 31 թվին, այս պրոյեկտը 28 թվականի պրոյեկտ է, 31 թվականին այն հայտնվում է սովետական ճարտարապետության պարբերականում, որը համար առաջին պարբերականներից էր միջազգային շրջանառության մեջ գտնվող։ Այս գործը մնաց, այդպես ասած, որպես գաղափար, այն իրականացվեց կոնցեպտուալ առումով ուշ 70-ականներին, նույն Կապանում, հա, բարձրահարկ շենքերի տեսքով, Ալվար Ալտոն 9 տարի տարբերությամբ իրականացնում է Ֆինլանդիայում այդ տերասային ճարտարապետությունը, գրեթե մեկը մեկին։ Խոսքը չի գնում նրա մասին, որ թխել է, հասկանում եք, կոպիտ ասած, խոսքը նրա մասին է, որ այդ դիսկուրսները փոխանցվում էին, իրենք օթում էին, նրանք գտնվում էին, այդպես ասած, մեծ շրջանառության մեջ։ Հիմա ով առաջինը սարքեց, նայել դարձավ տերը, մենք կարող ենք բավարարվել, այդպես ասած, գաղափարի առաջնությամբ։ Տիպաբանության տեսանկյունից, երբ խոսքը գնում է, թե ինչ կառույցներ էին առաջարկում այս ճարտարապետները, շինարարների ակումբը, ճանաչում եք շենքը, Աբովյան Թումանյան խաչմերուկի վրա, Սպորտկոմիտեն այսօր էլ գոյություն ունի, կողքը Ստանիսլավսկու թատրոնն է, սա այդ իրականում դա շինարարների ակումբի, ուրեմն թատրոնն էր, սա էսկիզն է, իդեպ դիպլոմային աշխատանքն էր Մազմանյանի և Հալաբյանի, և ընդեղ դուք կարող եք տեսնել ինտերիերները, ֆոյեի։ Հիմա եթե դուք այս ինտերիերը համեմատեք ներկայի Ստանիսլավսկու թատրոնի ինտերիերի հետ, այստեղ կարող ենք լուրջ վիճաբանել, թե որն է ավելի արդի, որն է ավելի մոդեռնիստական, այսօրվանը, թե այն ժամանակվա արած ինտերիերը։ Սա սինթետիկ կաուչուկի գործարանի համար նախագծված Միքայել Մազմանյանի ուրեմն թաղամասն է, որը որ այսօր գոյություն ունի երկու ուրեմն շենքերի, հանձինս երկու շենքերի, մեկը երրորդ մասում է, այդ մեծ թաղամասն է, որը որ սարքված է, որ բավականին աուտենտիկ ֆորմայով է պահպանված, արտաքուս, մրնականաբար ներսը փոփոխված է, շատ անմխիթար վիճակում է, բայց այսինքն ինքը իրապես, եթե որ տեր լիներ, հա, և մոտեցում լիներ մշակութային և քաղաքական կամք դրսևորվեր, իրեն կարելի էր փայլուն վերականգնել։ Եվ մյուս շենքը դա Հանրապետության փողոցի, նախկին Ալավերձյան փողոցի, ուրեմն սինթետիկ կաուչուկի կամ ինչպես քաղաքում այն իր այլ կերպ են անվանում, Բակալեայի շենքն է, որը նույնպես, հա, շատ լավ պահպանված է, այսինքն հատվածներով լավ պահպանված է, տեղեր կան, որ էլի շուշաբանդները, և ոչ միայն շուշաբանդները, կցակառույցներ կան, այսինքն ոչ թե դեպի բակ, այլ դեպի ճակատային հատված։ Սա ինձ համար շատ կարևոր լուսանկար է, չգիտեմ շենքը կճանաչեք, թե ոչ,
դա սա Սախրովի հրապարակի, նախկին Ազբեկովի հրապարակի, ես հաճախ եմ օգտագործելու հին անուններ, որովհետև դա փոխկապակցվելու է նաև իմ մյուս դասախոսությունների հետ, մասնարարապես երրորդ դասախոսության հետ, գտնվող Սայմա վիզա կենտրոն, վիզաների կենտրոնն է գտնվում այդ շենքում, սա, բայց ի սկզբանե եղել էր երկրաբանական վարչության գրասենյակը. Երկրաբանական վարչությունը ինքը բավականին մեծ տարած գրավող տարբաներ, հա, վարչություններ, բայց ինչն այս լուսանկարի մեջ կարևոր, ճարտարապետության պատմաբանները, արդի ճարտարապետություն ուսումնասիրող, ունեն մի այդպես սարկի բան, իրենց դասախոսությունների մեջ շատ հաճախ են օգտագործում այդ տեսակի մի ֆոկուսացումը, տեսեք, եթե այս լուսանկարն ասում է, եթե այս լուսանկարի մոտից ասում է հանենք ավտոմեքենան, հին ավտոմեքենան, հա, եւ փոխարինենք նոր ավտոմեքենայով, շատ դժվար կլինի հասկանալ, թե վերջը որ ժամանակում ենք մենք գտնվում, որովհետեւ կոնտրաստը իրապես էլի շատ մեծ է, նոր մեքենան գրեթե նույն երբ նույն տեսակի տպավորություն ա թողնում, ինչ որ հին մեքենան, բայց երբ դու մտաբերում ես, որ սա հին մեքենա է, եւ հասկանում ես, թե ինչ ճարտարապետության ֆոնին այն գտնվում, այդտեղ կարելի է պարզապես սենց ապշած մնալ, որովհետեւ հասկանում ես, թե ինչքանն է այս ճարտարապետությունը առաջնայող, որքան պրոգրեսիվ էր այն իր մտահղացմամբ։ Այստեղ մեքենաներ չկան, այստեղ կա ավելի, այդպես ասած, դաժան պատկեր, թե ինչպիսի միջոցներով էին այս շենքը կառուցում։ Նոր ճարտարապետություն, 20-ականների վերջ, Երևան, որպես քաշող ուշ տրանսպորտ օգտագործում են դեռևս եզներ։ Երեսուն երկու թիվը, ինչպես ես դեզ ասեցի, բեկումնային էր, այսինքն ինքը մցրեց շատ լուրջ խզում, շատ, այդպես ասած, դաժան որոշում էր, բայց Ստալինյան որոշումը, այդպես ասած, չսկսեց ազդել մի անգամից։ Օրինակ Խրուշչովի որոշումը 55 թվականի ինքը մի օրվա մեջ տեղի ունեցավ, մյուս օրը ճարտարապետներ, որոնք ստեղծագործում էին մի կերպ, իրանց ասցին այսու հետ դուք ստեղծագործում եք ուրիշ ձևով, այն ինչ որ դուք սովորել եք, ինչ որ դուք անում եք, ինչ պրոյեկտներ եք սկսել, այդ ամեն ինչը ծալում դնում եք մի կողմ, ինչ որ կիսավար բաներ պետքա վերջացնեք, եւ հիմա արդեն ստեղծագործում եք լրիվ ուրիշ ձևի։ Ստալինյան դեպքում եղավ փոքր ուրիշ, որովհետև նախ եւ առաջ պետք էր հասկանալ, թե ինչպիսի ճարտարապետություն պետք է ձևավորել, բայց խոսքը չէր գնում միայն ճարտարապետության մասին։ Ստալինի ռեժիմը քաղաքական հայտնի է, այսօր չնայած այն ունի տարբեր տեսակի ընթերցումներ, որովհետև մենք այսօր վերապրում ենք մի շատ տարօրինակ փուլ, երբ Ստալինի կերպարը սկսվում է ռեաբիլիտացվել որոշակի առումով, եւ մենք դրան կհասնենք, բայց ռեժիմը ահավոր էր, եւ իշխանության, գեր իշխանության կիրառումը ոչ միայն քաղաքական ասպարեզում, այլ նաև մշակութային ասպարեզում, մենք կարող ենք տեսնել այն փոփոխությունների շնորհիվ, որոնք որ տեղի ունեցան 4-ից 5 տարվա ընթացքում, այսինքն 32-ից 37 թիվը, անգատ ժամանակահատվածում։ Դա այն ժամանակն էր, երբ Ստալինը ինքն էր որոշում, թե վերջ-վերջու այդ քաղաքական ռեժիմը ինչ ֆորմա պետք է ունենա, և այդ ֆորմայի որոշելու պրոցեսը համընկնում էր նաև ճարտարապետական ֆորմաների ձևակերպման հետ, ձևակերպման ընթացքի հետ, այսինքն զուգընթաց էին զարգանում այդ պրոցեսները,
Եվ հարցը մեկ էլ կարող առաջանա, իսկ ինչն էր վերջը վերջո ազդում, էլ մենք այդ հայլու պատմության ենք առադառնում, ռեժիմն էր թելադրում ճարտարապետությանը, ինչպիսին այն պետք է լինի, թե ճարտարապետներն էին մի քայլ առաջ ընկած, ասում, որ այ մենք ձեզ առաջարկում ենք այս տեսակի ֆորմա, որը որ իր հետևը ենթադրում է այլ տեսակի մշակույթ, ինչը ենթադրում է այլ տեսակի հասարակական կառուցվածք, այլ տեսակի քաղաքական սիստեմ, այլ տեսակի իշխանության ռեպրեզենտացիա։ Այստեղ դու կարող եք տեսնել ճարտարապետ Հովիկ Մարգարյանի երկու նախագիծ։ Մեկը սպորտային հրապարակն է, որը որ նախագծել էր, սա Դինամո մարզադաշտի հին հանրապետական ստադիոնը գիտեք, հա, դրա հետևի մասում, վերին մասում, դեպի Չարենց, կար, ուրեմն, բան, լողավազան։ Ուրեմն այդտեղ նախատեսված էր, որ պետք է կառուցվեր այդ վերին հատվածում պատկերված մի ստադիոն, տրիբունաներ, որը լուծված է կրկին կոնստրուկտիվիստական էսթետիկայով, ներքևը դուք կարող եք տեսնել լրիվ այլ տեսակի էսկիզ, նույն ճարտարապետի կողմից արված, արանքում ընդամենը մի 2-3 տարի, կարող ավելի քիչ, շատ դժվարը որոշել ես էսկիզների միջև ընկած ժամանակը, բայց վստահ դա 32 թվականը այս երկու էսկիզների միջև եղել են այդ ջրբաժանային տարին։ Մեկ ուրիշ պրոյեկտ, Միքայել Մամազմանյան, Քոչար, Տիրան Երկանյան, ճանաչում եք շենքը, ցումն է, իսկ հիմա վերևի շենքը նայեք, այ այսպիսին պետք է լիներ ցումը, բարզա, արդի շատ հստակ լեզվամտածողություն ունեցող պրոյեկտը մի քանի ետապով, կարանքը մի քանի վարյանտներ էլ կային, վերածվում է ստալինյան պոստ-կոնստրուկտիվիստական, դեռևս ստալինյան ճարտարապետություն չի, բայց իր հռետորաբանությամբ արդեն, իր մասշտաբով, նյութի փոփոխությամբ, ինքը արդեն կրում է այդ բոլոր տարերը, ստալինյան արդեկոյի, այդպես ասած, սա դեռևս արդեկո է, մաքուր ստալինյան ճարտարապետություն չի։ Կինո Մոսկվան, Գևոր Քոչարի արված, հա, մաքուր արդեկո կարելի է ասել, հա, դեռևս ստալինյան ճարտարապետություն չի, որպես ոչ, պոստ-կոնստրուկտիվիզմ, ինչպես Քոչար Երկանյան, երկուսով կներեք Երկանյանին, բաց թողեցի, Քոչար Երկանյան։ Եվ իհարկե ԿԳԲ-ի շենքը, որը Քոչարներ արդեն մենակ էր արել վերևին հատվածում, եւ ներքևի հատվածում ուրեմն գրքի պալատներ, Միքայել Մազմանյան եւ Հովիկ Մարգարյան։ ԿԳԲ-ի շենքը առ այսօր, այդպես ասած, խալմամբ դիտարկվում է որպես հայկական կոնստրուկտիվիզմի գլուխգործոց փայլուն շենք է, և իր մեջ իրապես պարունակում է ռացիոնալիստական ճարտարապետության տարեր, այսինքն ավանգարդ ճարտարապետական մշակույթի, որ բան կան հստակ հղումներ են, բայց մասշտաբը, հռետորաբանությունը, նյութը արդեն լրիվ այլ է։ Ինչ վերաբերվում է գրքի պալատին, այստեղ մենք արդեն կարող ենք տեսնել, որ թերևս ծավալատարածական մտածողությունը հղում ունի դեպի ավանգարդ, սակայն ֆորմալ առումով, էսթետիկ առումով արդեն այստեղ խոսքը գնում է լրիվ այլ ոճի մասին, բավականին խիստ, բավականին, պես ասած,
Երևում է, որ ինքը մի լեզվից փոխառած ֆորմալ արտահայտություն է, հա, ինքը թարգմանություն է, մեկ լեզվից մեկ ուրիշ լեզու։ Բայց սա արդեն հստակ նոր ռեժիմի, նոր հարացույցի ճարտարապետությունը եւ լեզվամտածողություն։ Այդ անցումը 37 թվականից հետո վերջնականապես ավարտվում է եւ մեջտեղ է գալիս արդեն հստակ ձևակերպված ստալինիզմը, ստալինյան ոճը, եւ այդտեղ գաղափարաբանությունն էլ է հստակեցվում եւ Ալեքսանդր Թամանյանի անունը արդեն սկսում է հայտնվել ոչ միայն հայկական ճարտարապետության դասագրքերում եւ պատմության գրքերում որպես հիմնական, այդպես էսթետիկ եւ կոնցեպտուալ գիծը առաջարկող ճարտարապետ, այլ այն դառնում է խորհրդային ճարտարապետության մեջ սոցիալիստական ձևով, սոցիալիստական բովանդակությամբ, ազգային ձևով այդ մոդուլի ամենահաջող, այդպես ասած, եւ առաջին տարբերակը առաջարկող ճարտարապետը։ Ոճը դառնում է դոմինանտ։ Կլասիցիզմը, ստալինյան, ինքը հետաքրքիր ձևով սկսում է սինթեզվել միջազգային արտ-դեկոյի հետ, որպես ոճ, իր մեջ ներառելով, այդպես ասենք, յուրաքանչյուր հանրապետության, տիտուլային ազգերի, ինքնությունների, հա, հետ կապված որոշակի էսթետիկ ձևակերպումներ։ Եվ այդտեղ մենք այ գալիս ենք այդ բանը, այն առաջին պատկերներից մեկին, որ հա բետոն եւ քար, հա, որ Հայաստանը քարի մշակույթ ունեցող երկիր է, բնականաբար ճարտարապետությունը պետք է լինի քարի, տուֆից պետք է լինեն այդ շենքերը, չնայած կառավարության տունը մենք կարծում ենք, որ տուֆից է, իրականում ֆելզիտից է, հա։ Ինչ վերաբերվում է էսթետիկային, նույնպես, հա, այդ էսթետիկան կարծես թե ուղված է դեպի միջնադար, բայց սա միջնադարան էսթետիկա չի։ Էլեմենտները, որոնք որի հայտ են գալիս, նրանք սինթեզված էլեմենտներ են։ Եվ դուք որ ուշադիր հետևեք, թե կառավարության տան, հա, մասնավորապես կառավարության տան ռելիեֆներին, ֆորմաներին, դուք այնտեղ կարող եք տեսնել այնպիսի բավականին տարօրինակ սինթեզումներ գաղափարաբանական առումով, հա, թե ինչպես այդ միջնադարի վրա նստում կոմունիստական հասարակության սիմվոլիկան, հա, այսինքն եկեղեցական սիմվոլիկան խառնվում է նոր հասարակության, արդի հասարակության սիմվոլիկայի հետ, ստեղծելով ինչ-որ մի հատ շատ տարօրինակ մի էկլեկտիկ բանական պատկեր։ Այստեղ դուք կարող եք տեսնել նույն ճարտարապետ Հովիկ Մարգարյանի երկու շենքերը, կոնյակի գործարանը, ասա 45 թվին է կառուցում, եւ Հայ էներգոյի շենքն է։ Բայց իհարկե ստալինյան ճարտարապետության գլխավոր, ուրեմն, ճարտարապետը դա Մար Գրիգորյանն էր, եւ այստեղ դուք կարող եք տեսնել նրա կառուցված բնակելի շենքերը։ Եվ ես ուզում եմ, որ լավ հիշեք դուք այս շենքերը եւ մասնավորապես այդ շենքերի անունները։ Վերևի լուսանկարը սա դերասանի շենքն է, այսօր էլ կոչվում, հա, տես, այսինքն քաղաքային հիշողության մեջ եւ կուլտուրայի մեջ ընդունված այն անվանել դերասանի շենք, ինչու, որովհետեւ այնտեղ ապրում էին դերասանները եւ թատերական գործիչները, եւ կարող եք տեսնել բազմաթիվ, ուրեմն, հուշատախտակներ, որ այստեղ ապրել է այս դերասան, այս դերասանուհին, այս ռեժիսորը։ Մի քիչ հեռու գտնվում է մի ուրիշ շենք այդ շենքից, ուրեմն դա նկարիչների շենքն է, Սայատնովա փողոցի վրա, այնտեղ էլ ապրում էին նկարիչները։ Այս ներքևի շենքը, սա մասնագետների շենքն էր։ Սրանք պարզապես անուններ չեն։ Այստեղից դուք պետք է հասկանաք, թե ինչպես էին այդ դերասանները, ինչպես էին այդ արվեստագետները, կամ այդ նույն մասնագետները հայտնվում այդ շենքերում, դառնում այդ շենքերի բնակիչները։
Բաշխման սկզբունքը խորհրդային հասարակության հիմնական սկզբունքներից եւ առանցքային սկզբունքներից մեկն էր, որի վրա հենց այդ հասարակությունը կառուցված էր։ Պետք է հիշեք պատկերը, այդպես ասացա, կոմունալկաներ հեղափոխությունից հետո վերցված, ուրեմն մեծ տներ, որոնք բարակ միջնորդներով բաժանվում էին, փոքրիկ տարածություններ եւ այդ տարածություններում ապրում էին մարդիկ, ժամանակավոր, հա, գրանցման սկզբունքը Ստալինյան էպոխայի սկզբունք է։ Եվ հանկարծ հայտնվում են պալատներ խորհրդային մայրաքաղաքներում։ Պալատներում ապրողները, ովքեր պետք է լինեն, այն մարդիկ, որոնք որ ուղիղ հարաբերություն ունեն էլիտաների հետ։ Էլիտա ասածը մի քիչ լայն հասկացողություն, դուք պետք է այդ էլիտան բաշխեք, այդպես ասած, ոչ թե այդպես ասած բուրգի վերևի մասում գտնվող էլիտան, այլ յուրաքանչյուր ոլորտի էլիտա։ Այս այդ նույն մոդելը բաժանվում էր մասերի եւ դիֆերենցված ձևով աշխատում էր։ Լավագույն դերասանը, լավագույն պրոֆեսորը, լավագույն նկարիչը, լավագույն տնորենը, լավագույն բանվորը, իրենք պետք է ստանային այդ պալատներում տներ։ Եվ կար հետաքրքիր մի բան, չգիտեմ, Լևոնը կարող է պատահի, Աբրահամյան ինքը հիշի այդ կամ իմանա այդ բան մասին, այս շենքերի մեջ կային հստակ երարխիաներ դասակարգային պրինցիպով։ Յուրաքանչյուր շենքի մեջ կար այդպես կոչված ռազնարյատ կա, բացի այն մասնագետներից, որտեղ պետք է ապրեին, պետք է անպայման ապրեին նաև ուրիշ ոլորտի մասնագետներ, հա, այսինքն նկարիչների շենքում պետք է ապրեր նաև մի հատ բանվոր կամ երկու բանվոր, հասկանալի է, ստորին հարկերում էլ տալիս են, այդպես ասած, բանը շենքը սպասարկող մարդկանց համար, ուրեմն կացարաններ, այդ կիսանկուղային տարածքներն են, այսինքն մի շենքի մեջ դուք կարող եք տեսնել այդ հասարակության ողջ իերարխիկ կառուցվածքը, բայց բուն կառուցվածքը այլ էր, էլիտիստական սկզբունքը, ընտրյալների համար կառուցված շենքերը։ Կար մի ուրիշ նաև բան, կապված նրա հետ, որ այդ շենքերը, որոնք որ արտաքուստ երևում էին պալատներ, շատ անգամ այդ տեսքը խապուսիկ էր, որովհետև ֆասադից այն կողմ այնուհանդերձ կային կոմունալկաները, այսինքն հիմա ասում ենք էլիտա, բայց ու չենք ասում, որ բոլորը պետք է ունենան առանձին բնակարան, բայց դուք պետք է դիտարկեք այս շենքերի թաթերական, այդպես ասած, հա, էֆեկտը, որը որ իրենք թողնում են, որովհետև դրսից նայող մարդը չէր կարող նույնիսկ երևակայել, որ շենքի պատից այն կողմ կան կոմունալկաներ։ Սա կարևոր հանգույց է, մենք դրան անդրադառնալու ենք։ Մար Գրիգորյանի մեկ ուրիշ շենք ազգային ժողովն է, հա, էսքիզը, ես ձեզ հիմա ցույց եմ տալու բազմաթիվ էսքիզներ։ Պատերազմից հետո, սա 50-ականների սկզբում արված Մար Գրիգորյանի քաղաքի գլխավոր հրապարակի, Լենինի հրապարակի եւ նրա շրջակայքի, ուրեմն կառուցապատման նախագիծն է։ Նախագիծ, որը ամբողջությամբ համապատասխանում է Ստալինյան էսթետիկային, այսինքն ճակատային կառուցապատումը, հա, այստեղ դուք կարող եք տեսնել, հա, այսինքն ինքը սենց պարագծային, ճակատային, ուրեմն կառուցապատումը, որը ներքին հատվածներում ենթադրում է բաց, մեծ տարածություններ, մեծ հրապարակներ,
Միաթ հիշեք, հա, մինչև հիմա դուք դեռևս Երևանում կարող եք գտնել այդ բակերի ներսում, հա, որոնք արդեն, այսինքն, հիմա այդ ամբողջ տարածությունները լիքն են, զբաղված են, կամ շինարարական հրապարակներ են, կամ արդեն ինչ-որ բան, բայց պետք է հիշեք, որ այդտեղ մարդիկ էին ապրում, դրանք հին քաղաքի, հին Երևանի, 19-րդ դարի, դեռևս 18-րդ դարի Երևանից մնացած, ուրեմն շենքեր էին, խիտ բնակեցված հատվածներ. Ինչն է հետաքրքիր, երբ ես ցույց եմ տալիս այս պատկերը, առաջին ռեակցիաները ուսանողներիս մոտ կամ տարբեր աուդիտորիաներում ասում, ինչքան գեղեցիկ է այս քաղաք, այս սենց պետք է լիներ Երևանը, բայց խոսքը գնում է որոշակի տեսլականի մասին Երևանի, որովհետև Երևանը այսպիսին չէր, ստալինյան տեսլականն է, ճարտարապետի կողմից առաջարկված տեսլականը, հա, այդ տեսլականի շնորհիվ ձևավորվեց հրապարակի այս ամբողջ օղակը, որովհետև այս երկու փոստի շենքը եւ Արմենիա հյուրանոցը, իսկ դրանից հետո նաեւ ուրեմն Հայկոպի շենքը, նույնպես սա իրենք ենթարկվեցին այդ տեսլականին, ինչպես տեսնում եք պատկերասրահի թմբուկը, հա, որը այն թմբուկն է, որը այսօր ամեն կերպ ուզում են, որ կառուցվի կառավարության տան Բաքում, որովհետև այդ թմբուկը Մար Գրիգորյանը տեղափոխում է կառավարության բակից պատկերասրահի ուրեմն գլխին է տեղադրում, եւ վերջի տարիների պատմությունը հիշում եք, չէ, Սառայի հետ կապված, երբ Սառայը քանդվեց, ձևակերպեցին, որ դա Սառայ է, հա, ճանապարհը ուղված էր դեպի ուր, դեպի պատկերասրահ, եւ Սառայի քանդվելուց հետո, չհակերտավոր Սառայի քանդվելուց հետո, խոսքը սկսեց գնալ ինչի մասին, որ պատկերասրահը չի բավարարում պայմաններով, պետք է այդ պատկերասրահը փոփոխվի, քանդվի, ինչը պետք է քանդվի, թմբուկը, թմբուկը պետք է քանդվի, եւ թմբուկը պետք է տեղափոխվի, ուրեմն կառավարության շենքի բակը, կամաց-կամաց են այդ բան պատմությունը պատմում, որպիսի մարդիկ այդ կամ միանգամից չհասկանան, չգիտեն էլ ինչն է այդտեղ հիմնական, որովհետև հրապարակը չի կարող ունենալ երկու առանցք, հասկանալի է, երկու առանցքային այդպես ծավալ, եւ ակադեմիայի շենքը, սա շատ հետաքրքիր շենք է, Սամվել Սաֆարյանի ուրեմն կառուցված շենք է, մի կարևոր բան կա այդտեղ ասելու, եւ նորից անդրադառնամ ուրեմն Քոչարին եւ Մազմանյանին։ Քոչարին եւ Մազմանյանին 37 թվականին ուրեմն աքսորում են ազգայնականության, տրոցկիզմի մեջ մեղադրանքներ առաջ քաշելով, եւ նաեւ առաջ են քաշում մեղադրանք վնասարարության համար, որ իրանք մեծ միջոցներ են բան արել, վատնել հանրային միջոցներ, մեծածավալ կառույցներ կառուցելու համար, բայց հո Մազմանյանով եւ Քոչարով այդ խումբը չէր սահմանափակվում օպրայականների, նրանց մեջ էին բազմաթիվ այլ ճարտարապետներ, նույն Հովիկ Մարգարյանը, նույն Տիրան Երկանյանը, Արսեն Ահարոնյանը, եւ կար երիտասարդ ճարտարապետ Սամվել Սաֆարյան, տաղանդավոր, շատ տաղանդավոր ճարտարապետ, որը այն ժամանակ էլ էր հասցրել բաներ կառուցել, եւ Սամվել Սաֆարյանը դառնում է այդպես ասած ռեֆորմացիայի, այդ ռեֆորմացիան, որ եղավ, այդպես օրինակելի ճարտարապետներից մեկը, այսինքն որ այս երկուսին աքսորեցինք, մնացածին հաթաթա տվեցինք, եւ ահա մի երիտասարդ ճարտարապետ հասկացավ, թե ինչ սխալներ են աթույլ տվել, նա ճիշտ ուղուն անցավ սոցիալիստական բովանդակությամբ ազգային ձևով, ֆանտաստիկ կառույցներ արել, այդ թվում ուրեմն Չինաստանի դեսպանատունը գիտեք, մարքսիզմի լենինիզմի ինստիտուտներ, Հայկոպի շենքներ հրապարակում, եւ ակադեմիայի, գիտությունների ակադեմիայի շենքը։ Ինչն է հետաքրքիր, որ սա վերջին ստալինյան կառույցն էր, ակադեմիանի նկատի ունեմ, 55 թվականից հետո, երբ որ տեղի ա ունենում Խրուշչովյան ռեֆորմա,
Սաֆարյանը առաջին ճարտարապետներից է լինում, որ մի անգամից Ստալինյան ճարտարապետությունը դնում է մի կողմ եւ մի անգամից վերադառնում է այն ճարտարապետական լեզվամտածողությանը եւ մեթոդական մոտեցմանը, որը որ կապված է ռացիոնալիզմի եւ ֆունկցիոնալ մտածողության հետ։ Գյումրիի կառուցված նրա ակադեմիական թատրոնի շենքը դրա վառ օրինակներից մեկն է։ Պարզման մի հղում չկա, մի ռելիեֆ չկա կապված ազգային էսթետիկայի հետ։ Միքայել Մազմանյան, Աչափնյակի, Խրուշովկաների ուրեմն թաղամասն է, որը որ նա մշակել էր։ Իսկ ահա եւ Խրուշովկաները առաջին, սրանք արդեն մի քիչ են Խրուշովկաները չեն, Միքայել Մազմանյանի թաղամասում օգտագործվող, սրանք մի քիչ ավելի կատարելագործված Խրուշովկաներ են, որոնք որ կառուցեցին Զեյթունում եւ Մասիվում Սամվել Սաֆարյանի պրոյեկտով արդեն արված։ Սամվել Սաֆարյանը ի դեպ դարձավ էքսպերիմենտալ բնակելի շինարարության արվեստանոցի նախագծման արվեստանոցի ղեկավարը եւ այդ արվեստանոցը դարձավ արդի մոդեռնիստական ճարտարապետության 20-րդ դարի երկրորդ կեսի ճարտարապետների իրական, այդպես ասած, դպրոցը։ Ինստիտուտից հետո գնում էին այնտեղ աշխատելու եւ բոլոր ճարտարապետները հայտնի, որոնք որ 60-ականների, 70-ականների, 80-ականների սովետական մոդեռնիզմն են ներկայացնում, այդ արվեստանոցից էին դուրս եկել։ Միքայել Մազմանյան Երևանի դետալային մշակման նախագծի մարակերտն է, այսինքն սա գենպլանի մի մասն էր կազմում, ՊԴՊ-ը կոչվում պլանիրովկի, եւ այստեղ դուք կարող եք տեսնել Հյուսային Պողոտան, ինչպիսի առաջարկ էր արել Միքայել Մազմանյանի խումբը Հյուսային Պողոտայի հետ կապված, լավ երևում է, չէ, այդ զիգզագաձև երեք հրապարակներ իրար հետ միացված, եւ եթե դուք նայեք ոչ թե հատակը գծային տարբերակ, այլ տեսնեք, այսինքն մի քիչ հորիզոնականից, դուք կտեսնեք, որ խոսքը գնում է երկար 4-5 հարկանի շենքերի մասին, որոնք որ, ես ասած, ձևավորում են այդ հրապարակները, եւ շենքերի բովանդակությունը նույնպես դուք պետք է հասկանաք, որովհետեւ խոսքը գնում է հարային նշանակության շենքերի մասին, հա՞, ոսկե գնում է 60-ականների վերջի, 70-ականների սկզբի մասին։ Այստեղ ես շատ արագ եմ ձեզ ցույց տալու պատկերներ, 60-ականների ճարտարապետությունը, դա առանձին մի թեմա է, որին մենք առադառնանք հաջորդ դասախոսությանը, բայց իրական նոր դեմքը, նոր կերպարը Երևանը ձեռք է բերում 60-ականների շրջանում, Երևանում քաղաքապետներ Գրիգոր Հասրացյանը այդ ժամանակ, եւ փայլուն կառույցներ եղան, եւ այստեղ դուք կարող եք տեսնել ինտերնացիոնալ ոճի արկայությունը, որը որ գալիս է, այսինքն գաղափարաբանական, այդպես ասած, ստալինյան ողջ այդ ծանրությունը վերանում է, դրան գալիս է փոխարինելու վերացական մտածողությունը, երկրաչափական աբստրակցիայի հղումներ, այստեղ այս հետաքրքիր երեք ջրավազաններ իրենց ֆորմաներով, երեք տարբեր տրամագծերով շրջանների համադրություն է, Անի Հյուրանոցի անկյուններ, Աբովյան փողոցի պերգոլաները, սրանց մասին ես կպատմեմ հաջորդ մեր դասախոսությանը, Փարվանա ռեստորանը Հրազդանի կիրճում, այսինքն խոսքը գնում է մոդեռնիստական շատ ակտիվ ֆորմաներ իրենից ներկայացնող ծավալների մասին, բայց միևնույն ժամանակ իր չափսերով եւ իրենց ամբիցիաներով Վերին Աստիճանի համեստ։ Համեստ այն առումով, որ խնդիրը լուծում էին ձևավորելու որոշակի, խնդիրը, որը նրանք լուծում են, դա ստեղծելն էր որոշակի բալանս, որոշակի ներդաշնակություն, թե բնական լանդշաֆտի հետ, ինչպես Հրազդանի կիրճում, թե քաղաքային միջավայրերում, Արագաս սրճարանն է, հա, ձևավորելու նոր հանրային տարածքներ, ծաղկի պավիլոն կոնսերվատորիայի կողքին, Լևոն Չերքեզյան,
ահա նրա նախագծերից մեկը։ Շատ մինիմալ միջոցներով շատ էֆեկտիվ ճարտարապետություն, բաց ճարտարապետություն, թափանցիկ ճարտարապետություն, ճարտարապետություն, որը որ ես իմ հոդվածներից մեկում ձևակերպել եմ որպես էքստրատերիտորիաների ճարտարապետություն, ճարտարապետություն, որը ձևավորում էր տարածքներ, որոնք առաջարկում էին հավելյալ հնարավորություններ այն մարդկանց համար, որոնք այդ ճարտարապետությունը օգտագործում էին, եւ ճարտարապետություն էր, որը որ ձևավորվում էր այն մարդկանց շնորհիվ, որոնք որ այդ ճարտարապետության մեջ կային։ Այն ձևավորում էր մի ֆորմատ, մի երկրաչափություն, որը որ բացում էր ճարտարապետության միջոցով իրականության շատ անսպասելի անկյուններ։ Կինո Մոսկվայի ամառային դահլիճը դրա փայլուն օրինակներից մեկն էր։ Եվ իհարկե գրողների ստեղծագործական տունը Սևանում, Քոչարի կողմից արված, Քոչարի եւ Մազմանյանը 55 թվականին Մազմանյանը վերադառնում Աքսուրից, 60-ին Քոչարն է վերադառնում Կրասնոյարսկից, մեկը զբաղվում է քաղաքաշինությամբ, մյուսը զբաղվում է ճարտարապետական ծավալներով եւ ստեղծում են իրապես գլուխգործոցներ։ Իրենք էլ չգիտեին այդ գլուխգործոցների մասին, ոչ մի այդպես ասած ներքին արժևորում չկար։ Ես լսել եմ բազմաթիվ քննադատական խոսքեր այ հենց այս նույն կառույցի մասին, որը ասվում էին 10 տարի առաջ, 15 տարի առաջ, 20 տարի առաջ, այսօր սա համար մեկ համաշխարային մոդեռնիստական կառույցներից է։ Պարզապես փորձեք հավաքել Google-ում սովետական մոդեռնիզմ, առաջին պատկերն է, որ բերելու է։ Եվ իհարկե Ցիցեռնակաբերդի ուրեմն ցեղասպանության 15 թվի ցեղասպանության զոհերին նվիրված հուշահամալիրը, որը որ նույնպես իրենից ներկայացնում է մոդեռնիստական լեզվամտածողություն ամբողջությամբ աբստրակտ ֆորմաներով կառուցված, խզելով կապը նարատիվային մտածողության հետ, ստալինյան պատկերային կուլտուրայի, որը որ կապված էր մեմորիալ կուլտուրայի հետ։ Եվ այն փոխկապակցված էր բնականաբար 65 թվականի ապրիլի 24-ի իրադարձությունների հետ կապված։ Ինձ թվում է հետաքրքիր լուսանկարը, որովհետև հրապարակի նմանատիպ պատկեր մենք 3 շաբաթների ընթացքում պարզապես վերապրում էինք, մենք ունեցանք փորձառությունը այդ հրապարակի գործածման։ Երբ մենք ես համեմատում եմ այս լուսանկարներ ապրիլի 24-ի 65 թվականի վերջին զարգացումների հետ, պետք է ասեմ, որ մեկը այդ հրապարակը ապրիլի 24-ին այդքան լիքը չէր, ոչ կան ուրիշ լուսանկարներ էլ, այսինքն այստեղ խիտ հատվածն է պատկերված, իհարկե բազմամարդ էր, բայց այս անգամվա պես երբևիցե չէր եղել։ Բայց կարևորը ի՞նչն էր, որ հրապարակի այդ էֆեկտը, երբ որ հասարակությունը զգաց իր ուժը, զգաց իր ընդհանրությունը եւ կատարվեց հարացուցային փոփոխություն, ինչպես այսօր մենք վերապրեցինք, հա, մի փորձառություն հարացուցային փոփոխության հետ կապված, փոփոխություն, որը որ կապված էր 65 թվականի ձևավորված հարացույցի հետ։ Սա իմ նոր, այդպես ասած, մի քիչ այդպես առաջին անգամ եմ հանրայինորեն դրա մասին խոսում, բայց իմ ենթադրությամբ տեղի ունեցավ այդ փոփոխությունը, երբ ազգայնական ներողություն դիսկուրսը փոխարինվեց ազգային դիսկուրսով, երբ խոսքը գնաց հասարակության ձևավորման մասին։ Խնդիրների շատ մեծ տարբերություն, շատ մեծ տարբերություն։ 65 թվականին տեղի ունեցավ ցույցը, 67 թվականին կառուցվեց ուրեմն համալիրը, եւ 67 թվականին Ռաֆայել Իսրայելյանը բացում է նաեւ Սարդարապատի ուրեմն ճակատամարտին նվիրված
հուշահամալիրի մեկ հատվածը, զանգակատունը եւ երկու ցուլերը եւ ալեյան եւ հաղթակամարը, այն մնացածը էթնոգրաֆիկ թանգարանը պրոյեկտի մեջ էր, այն կառուցվեց մի փոքր ավելի ուշ։ Եվ այստեղ դուք կարող եք տեսնել շատ մեծ տարբերություն՝ մի լեզվամտածողության եւ մյուս լեզվամտածողության միջեւ։ Պատկերացրեք, այն հիշեք, այն աբստրակտ ֆորմաները, ինտերնացիոնալ ոճը, կինո Մոսկվան, Անի Հյուրանոցի անկյունը եւ Սարդարապատի թանգարան։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Ռաֆայել Իսրայելյանի առաջին ստեղծագործություններից մեկը դա մոնումենտն էր, պատերազմից հետո կառուցված, ուրեմն հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի ուրեմն թանգարանն էր, որի վրա տեղադրված էր Ստալինի արձանը։ Սա մի շատ մեծ թեմա է, բարդ թեմա է, բայց պարզապես հիշեք, այսինքն որտեղից է Ռաֆայել Իսրայելյանը գալիս, այսինքն Ռաֆայել Իսրայելյանը մնաց ոչ պատերազմական ժամանակահատվածում, հետ պատերազմական ժամանակահատվում ստեղծագործում էր, շատ պրոդուկտիվ էր, մեծ վարպետ էր, իսկապես շատ մեծ վարպետ, շատ տաղանդավոր, եւ կարևորագույն խնդիրներից մեկը ի՞նչն էր, որ ես դա լսել եմ շատ հայտնի ճարտարապետներից, ռուս, Ֆելիքս Նովիկովն է մասնավորապես ինձ դրա մասին պատմել, որ ասում է, մենք պատերազմից հետո եկել էինք, ասում է, տեսնելու, որովհետև իմացել էինք, որ Ռաֆոն անում է մի ինչ-որ ֆանտաստիկ մի բան, խոսքը գնում էր այս թանգարանի մասին, եւ ասում է, եկել էինք տեսնելու, որովհետև պարզվել էր, որ Հայաստանում ինչ-որ մի ճարտարապետ կարողացել էր գտնել նոր ձևակերպում այն բանաձևի սոցիալիստական բովանդակությամբ եւ ազգային ձևով, դրա փոխա նա կարողացել էր այդ բանաձևը, այդ դոկտրինը վերաձևակերպել եւ տալ նոր տեսակի ճարտարապետություն, որը որ գալիս էին տեսնելու։ Իսրայելանական ճարտարապետությունը շատ հետաքրքիր էր իր զարգացման առումով, որովհետև 60-ականների կոնտեքստում Իսրայելանը առաջարկում է այդ նույն ճարտարապետության տրամաբանության շարունակությունը, սակայն հանում է այդտեղից սոցիալիստական բովանդակությանը։ Բովանդակությունը եւ ֆորման ամբողջությամբ դառնում են ազգային, շեշտադրումը գնում է դրա վրա։ Սարդարապատի էթնոգրաֆիկ թանգարանը ամենափայլուն օրինակներից մեկն է։ Ռաֆայել Իսրայելյանը անդրադառնում է ընդհատված եւ քիչ հայտնի դիսկուրսին, որովհետեւ այն, ինչպես այն առաջին լուսանկարը, կեցը հոկտեմբերը ճարտարապետության մեջ մոռացվեց, այնպես էլ մոռացության գիրկը գնաց ողջ դիսկուրսիվ դաշտը, որը որ վարում էին պրոլետարական ճարտարապետները թամանյանական դպրոցի հետ, այդ վիճաբանությունը, նա գիտեր այդ դիսկուրսի մասին, այդ դիսկուրսին նա կրկին է առադառնում, եւ հետաքրքիր ձևով նա այդ դիսկուրսը կարծես թե պետք է շարունակեր, բայց նա անում է մի հետաքրքիր շատ տարօրինակ վերաձևակերպում այդ դիսկուրսի, որտեղ որ նա հստակ հասկանում է, որ ինչի մասին էին խոսում Մազմանյանը, Քոչարը, Հալաբյանը, որ ֆորման ինքը որոշակի պայմանների ածանցյալ է, սոցիալական պայմանների, մշակութային պայմանների, սիտուացիոն պայմանների ածանցյալ է, նա դա հասկանում է, բայց հետաքրքիր ձևով նրա մոտ այդ ածանցյալը ստանում է ռեպրեզենտատիվ բնույթ, այն վերածվում է դեկորի, որովհետև մի բան է, որ Իսրայելյանի մոտ այնուհանդերձ լինում է գերակայող իր ստեղծագործության մեջ, դա ճարտարապետության գաղափարաբանական կողմն է։ Ինչպես պետք է ճարտարապետությունը իբրև գործիք ձևավորի հասարակություն, դա ակտուալագույն խնդիր էր, եթե մենք դիտարկում ենք 1965 թվականի ապրիլի 24-ը, երբ դրանից հետո ընդամենը 3 տարի անց
տեղի ունեմ Սարդարապատի հուշահամալիրի կառուցումը, այսինքն ողջ պարադիգմա, ողջ խոսույթը, որը որ կար այդ ժամանակահատվածում, գրական դաշտում, արվեստային դաշտում, այդ նույն տրամաբանության մեջ մեջտեղ է գալիս Ռաֆայել Իսրայելյանը եւ նա հանդես է գալիս որպես գլխավոր գաղափարախոս։ Իսրայելյանը փոխում է ինտելեկտուալ դիսկուրսը 180 աստիճանով։ Ճարտարապետներ կային, որոնք Իսրայելյանի ազդեցությունից ստիպված եղան թողնել իրենց պրակտիկան։ Այն ճարտարապետը Թելման Գևորգյանը, որը որ համահեղինակն էր ամառային կինոթատրոնի, դրանից հետո երկար ժամանակ զբաղվում է գիտությամբ, դրանից հետո երկար ժամանակ զբաղվում է հուշարձանների պահպանությամբ, նախագծում է քիչ, ուշ է սկսում նախագծել, Թելման Գևորգյան փայլուն ճարտարապետ էր, տաղանդավորագույն ճարտարապետ, նրա գիտական գիտական աշխատանքների հուշերի ժողովածուն, որ նրա այրին հրատարակեց, մի հետարքիր բան էի գտել ես այդտեղ, թե ինչպես էր Թելման Գևորգյանը փորձեր անում գտնել Մատենադարանում որոշակի աղբյուրներ կապված մարդաբանական չափումների հետ, թե ինչպես այն մարդաբանական չափումները կիրառվում ճարտարապետության մեջ, այսինքն խոսքը գնում էր ինչի մասին, խոսքը գնում էր կորբյուզեական մոդուլորի տեղայնացման, ազգայնականացման մասին, այսինքն փորձ անել համադրել այն ինտերնացիոնալ ոճը, արդի մտածողությունը տեղային դիսկուրսի մեջ, տեղային կոնտեքստի մեջ. Դա մի պատմություն, իսկ ֆորմալ ազդեցությունը Թամանյանի, թե ինչպես բազմաթիվ ճարտարապետներ սկսեցին դրանից հետո փոխել իրենց ստեղծագործությունները, իրենց լեզուն, իրենց փիլիսոփայությունը, եւ սենց երբ համեմատում ենք ճարտարապետների մի շրջանի առած գործերը մյուս շրջանին, կարծես թե ասում են դες ավելի լավ է մոռանալ դա, երևի սխալվել ենք։ Սա շատ հետաքրքիր էսկիզներ են Ռաֆայել Իսրայելյանի կողմից արված, բնակելի տների էսկիզներ են, բայց այստեղ դուք կարող եք տեսնել, ես ձեզ ցույց տվեցի ժողովրդական ճարտարապետության օրինակներ, հա, եւ այստեղ էլ կա կարծես թե ժողովրդական ճարտարապետության օրինակ, սա իրականում ժողովրդական ճարտարապետություն այլևս չի, սա վերա ստեղծված ժողովրդական ճարտարապետությունը, այսինքն ոչ թե Իսրայելյանը ուսումնասիրում է կազմակերպման պրինցիպը եւ թարգմանում այն արդի լեզվամտածողության տեխնոլոգիայի, այլ նորից վերադարձնում է այն պատմությանը, ավանդույթին, բնակելի շենքի մեջ բարձրահարկ ի հայտ են գալիս բազմաթիվ այդ տեսակի խրճիթանման պատշկամբներ, որոնք ձևավորում են կարծես թե նոր ճարտարապետություն, ճարտարապետություն, որը ինչ պետք է լիներ, նախ եւ առաջ ինքը պետք է տարբերվեր ստանդարտ ունիվերսալ սովետական ոճից, այսինքն երբ մենք խոսում ենք արդիության մասին, մենք պետք է հասկանանք, թե արդիությունը ինչպես է ընկալվում հանրային, սովետական ժամանակվա հանրային ինտելեկտուալ մտածողության դաշտում եւ նույնիսկ հետ սովետական ընկալվում որպես նույնացում սովետական քաղաքական համակարգի հետ։ Իսրայելյանը քննադատում էր Խրուշչովյան քաղաքականությունը անխնած ձևով, տեքստերը կան, այսինքն այն եզակի ճարտարապետներից, որ գրում էր եւ փայլուն էր գրում, եւ քննադատությունն էլ էր տեղին, ասում էր, որ սա աբսուրդ է, որ այսինքն նույն շենքը կառուցում է Սիբիրում եւ կառուցում է այդ նույն շենքը նույն տիպարային սկզբունքով Հայաստանում,
absurd է, երբ քաղաքային լանդշաֆտում հայտնվող 5 հարկանի կամ 4 հարկանի շենքը հայտնվում է գյուղական լանդշաֆտով, ոչ միայն քանդելով ողջ բնական լանդշաֆտը, այլ նաև կտրելով մարդուն գյուղացուն հողից։ Բայց ի հակակշիռ դրան ինչ էր առաջարկում Իսրայելյանը։ Դա է հարցը։ Սուր արտահայտված գաղափարաբանական ճարտարապետություն, որը ուներ հիմնականում ռեպրեզենտատիվ բնույթ, եւ պատահական չէ, որ Իսրայելյանի ամենահայտնի կառույցները դրանք հուշահամալիրներ են։ Սրանք են շատ հետաքրքիր էսքիզներ։ Մի շրջան եղա, որ Իսրայելյանը որոշեց պրակտիկայով չզբաղվել, դա հենց են 50-ականների կեսերն էր, խրուշովկաների ժամանակ էր, երբ ասեց, ես այս սարսափելի աղետալի պրոցեսին չեմ մասնակցելու։ Մարդը նստած մտորում էր, անում էր էսքիզներ քաղաքի տեսլականի հետ կապված։ Այստեղ Երևանն է, Երևանի տարբեր պատկերներ, եւ դուք այստեղ դեռևս կարող եք տեսնել, որ պատկերները իրենց ողջ կառուցվածքով, մասշտաբով, ոճով ամբողջությամբ կապված են այ այն ստալինյան քաղաքի կազմակերպման տրամաբանության եւ էսթետիկայի հետ։ Կասկադ ըստ Ռաֆայել Իսրայելյանի Սամեկ ուրիշ հետաքրքիր էսքիզը, Անի հյուրանոց Շիրակում, ուրեմն Արփաչայի ափին, այն ճարտարապետներից մեկը, որը շատ կտրուկ կերպով փոփոխեց իր մոտեցումները, դա Ջիմ Թորոսյանն էր, եւ այս կառույցը հոկտեմբերյան հեղափոխության 50-ամյակին նվիրված հուշակոթողը, օբելիսկը, որը որ կառուցեցին 1967 թվականին այս կողմինը, հա, ընդամենը 3 տարի հետո ենթարկվեց փոփոխության եւ վերանվանվեց, ինչպես այն վերանվանվել է վերջերս նույնպես, հա, այն վերանվանվեց, դարձավ Հայաստանի սովետականացման հուշակոթող։ Ընդամենը 1 դետալ ավելացրեցին, ավելացնողը դետալը, դա այդպես ասած բաներ են, բամբասանքների մակարդակի վրա է, բայց այդ բամբասանքները շատ այդպես ասած հավաստի բամբասանքներ են, այդպես ասենք, որ հիմնական այդպես հուշողը այդ ավելացման եղել էր Ռաֆայել Իսրայելյանը, այն վերևի այդ էլեմենտը, այդ հասկը, որը որ վերցված էր պատմության թանգարանում, դուք կարող եք տեսնել ուրարտական շրջանի այդ բաները, գավաթների մեջ այդ էլեմենտն էր, հա, սիմվոլը ուրարտական էպոխայից եկած, ինքը հայտնվում է այդ օբելիսկի վրա, եւ միանգամից փոփոխության է ենթարկվում ոչ միայն գաղափարաբանությունը, ոչ միայն անունը, հա, այլ նույնպես փոփոխության է ենթարկվում անկալումը, հասարակական ընկալումը պատմության, եւ ընկալումը միևնույն շատ հստակ կերպով, այսինքն դա նույն ժամանակ էր, երբ Էրեբունի թանգարանն էին կառուցում, այսինքն ուղիղ կերպով մարդիկ պետք է փող կապակցեին իրենց պատմությունը ուրարտուի հետ։ Ահա նախնական տարբերակը մինիմալիստական արդի մտածողության ֆորմաներ, ինչը որ ստարցավ, դուք գիտեք, տեսել եք, իսկ ահա կասկադը, շարունակությունը այդ նույն մտածողության, եւ դժվար է նույնիսկ պատկերացնել, որ դրանից առաջ Ջիմ Թորոսյանը նախագծում էր նմանատիպ շենքեր, ՎԴՆԽ-ի շենքն է, Գևորգյան Լևոնի հետ միասին արված, իսկ սա Նորքում գտնվող Երևանի քաղաքապետարանի հյուրանոցն է։ Մոդեռնիստական ինտերնացիոնալ մտածողությունը փոխակերպվում է ընդհանրապես շատ կարճ ժամանակահատվածում լրիվ ուրիշ լեզվամտածողության եւ փիլիսոփայության։ Կինոռասիա, հետևի շենքը նույնպես Ջիմ Թորոսյանինն է։ Ես դες արագ հիմա կցույց տամ մի քանի կառույցներ, որովհետև այդ պրոցեսը, այդպես ասած, փիլիսոփայության փոփոխությունը չէր ենթադրում, որ դրանից հետո գործունենք մենք տոտալ, այդպես ասած, մի ոճի հետ։ Խոսքը գնում էր նույն հարացույցի մեջ շատ ուժեղ կոնֆլիկտի մեջ գտնվող տարբեր հոսանքների հետ։ Եվ այն խնդիրը, որը կապված էր երիտասարդական պալատի հետ, որը որ առաջին շենքերից էր, որը որ քանդվեց, հա,
Problemă սկսվել էր հենց այն ժամանակ, որովհետև ասում են, այս որտեղից այս ծավալը հայտնվեց Երևանի կենտրոնում։ Խոսքը չէր գնում նրա իրականացվող ֆունկցիայի մասին, որովհետև շատ կարևոր ֆունկցիա էր կատարում։ Խոսքը չէր գնում նա կոմպոզիցիոն լուծման մասին, խոսքը գնում էր նրա ձևի մասին։ Ձևը ոչ մի կերպ չէր համընկնում այն հարացույցի հետ, որը որ ձևավորվել էր, արդեն իսկ ձևավորվել էր։ Նոր գաղափարաբանական ֆոնը չէր համապատասխանում։ Եվ նույն կերպ չէին համապատասխանում այդ գաղափարաբանական ֆոնին տարբեր շենքեր, նույն Զվարթնոց օդակայանի մասին էր այդ խոսակցությունը գնում։ Այսինքն կռիվը այդ, շատ հին կռիվը, շատ հին կռիվ։ Եվ կռիվը կապված է այն առաջին պատկերների հետ, որն է ազգային ճարտարապետությունը։ Զվարթնոց, երիտասարդական մետրոյի կայան, չեք հիշի ես տեղը, կհիշեք Լևոն, Բաղրամյան փողոց, Օրբելի միանալու հատվածում, փոքրիկ Ստեփան Քյուրքչյանի պրոյեկտներ, Մարտին Թոմասյանի պրոյեկտներից մեկներ, ես ձեզ ցույց եմ տալիս էսկիզներ, որոնք կապված են տեսլականների հետ, եւ որպեսզի հասկանաք, թե որքան տարբեր էին տարբեր ճարտարապետների կողմից քաղաքի տեսլականները, իսկ սա այդ տեսլականների իրականացումն է, վերևից շատ լավ է երևում, մի քիչ որ մոտենում ենք, տեսնում ենք, որ որակը կառուցման բացարձակապես չի համընկնում այ այս պատկերի հետ։ Բարեկարգումը շենքերի արանքում ոչ մի կապ չունի այ այս բարեկարգման տեսլականի հետ, բայց դա առանձին պատմություն է, եւ դա լուրջ պատմություն է, որը վերջը հանգեցրեց համակարգի ներսում տեղի ունեցած խզմանը եւ փլուզմանը։ Սա ու շրջանի ստորգետնյա ուրբանիզացման հետ կապված տեսլականներն են, նույնպես Ստեփան Քյուրքչյանի։ Իսկ ահա Ստեփան Քյուրքչյանի, նույնպես ուզում եմ ասել, որ նույն ճարտարապետը կարող էր ունենալ նաև տարբեր, այդպես ասած, լեզուներ եւ կիրառել տարբեր լեզուները, բայց կար այդ լեզուների մեջ որոշակի ընդհանրություն։ Սա Կոմիտասի կամերային երաժշտության տան էսկիզներից, նախնական էսկիզներից մեկն է, բայց վերջնական ֆորման մենք տեսնում ենք, թե որ հարացուցային մոդելի շրջանակներում է իրականացվում իսրայելանական մտածողությունը։ Սա Մաշտոցի պողոտայում Աղալյանի և Գրիգորյանի արված ուրեմն տեքստիլի գործարանի նոր մասնաշենքներ, կամարները։ Եվ մեկ կարևոր պատկեր, ես ձեզ ցույց տվեցի այն էսկիզները, Ռաֆայել Իսրայելյանի, սա նույնպես այդ էսկիզների շարքում շատ կարևոր էսկիզ էր եւ փոխկապակցված է թե Ռաֆայել Իսրայելյանի, թե Ջիմ Թորոսյանի, թե Նարեկ Սարգսյանի եւ ներկայիս Երևանի պատկերից, որովհետեւ երբ Հյուսային պողոտայի վերաբերյալ մեջտեղ եկավ նոր քննարկում, ովքեր մի քանի անգամ է Հյուսային պողոտայի վերաբերյալ քննարկումը մեջտեղ եկել, տարբեր, սկսեք Թամանյան, հետո Մազմանյան, դրանից հետո ուրիշ մրցույթ էր հայտարարվել, բայց տարբեր պատճառներով չէր վերջը այդ առաջարկներից որևիցե մեկը իրականացվում, երբ որ պատերազմից հետո 2000-ականների սկզբին, 90-ականների վերջներ, նորից ստեղծվեց հնարավորություն իրականացնելու Հյուսային պողոտան, Ջիմ Թորոսյանը ցույց է տալիս այս էսկիզը քաղաքաշինական խորհրդում եւ ասում է, ահա, այս մոդելն է, որ պետք է մենք օգտագործենք։ Տարօրինակ է, որ այս էսկիզը հետաքրքիր ձևով առնչվում է կերպարային առումով ներկայիս Հյուսային պողոտայի հետ, չնայած որ մենք հստակ հասկանում ենք, որ մասշտաբը փոխվել է, բնականաբար չկա այս ողջ կանաչ տարածությունը, բայց խստությունը, որը որ բնորոշ էր ստալինյան կառուցապատմանը
եւ ստալինյան ոչին, այդ պարագծային, ճակատային, թաթերական, հա, ռեպրեզենտատիվ ճարտարապետության բնորոշ մոտեցումը գործում է այնտեղ։ Կա մենակ մի խնդիր։ Իրականում շատ է քննադատվում հյուսիսային պողոտան։ Այն իրողություն է այլևս։ Այսինքն սա պատմության մաս է եւ մենք պետք է արդեն այդ պատմության հետ կարողանանք հաշվի նստել, դիտարկել, ուսումնասիրել։ Որոշակի պերիոդ է, երբ որ մենք տեսնում ենք, որ ճարտարապետները որոշակի անորոշ անցումային շրջանում, երբ խնդիրները կապված այն դիսկուրսների հետ, որոնք որ վարում էին պրոլետարական ճարտարապետները, Թամանյանը, նույնիսկ Իսրայելյանը, կապված մասնավորապես ամենակարևոր խնդիրը ճարտարապետության սոցիալական նպատակայնության հետ, նրա դասակարգային ուղղվածության հետ, հա, այդ ամեն ինչը մղվում է յետին պլան, որ ֆորման այդ ամեն ինչի ածանցալն է, այդ ամեն ինչը մղվում է յետին պլան, եւ առաջին խնդիրը կարծես թե գալիս է մյուս հարցը, ոչ թե պատմականության խնդիրը, այլ պատմության ապրոպրիացման խնդիրը։ Ճարտարապետը, մտածող ճարտարապետները, այդպես ասեն, կան որովհետև ճարտարապետներ, որոնք զբաղված են, այդպես ասած, շատ պրակտիկ արտադրությամբ։ Կան ճարտարապետներ, որոնք գրում են, ավելի լայն են նայում իրերին, գիտեն մի շատ կարևոր բան։ Սարքելը շենքի դժվար է, ովհետև դա կապված է տարբեր գործոնների հետ։ Քաղաքական իրավիճակը պետք է լինի հարմար, պետք է հարմար, պետք է լինեն միջոցներ, տնտեսությունը եւ այլն, որ դրանից հետո այդ ամեն ինչը կարողանա որոշակի էսթետիկ ձև ստանա եւ իրականանա։ Իրականանալուց հետո սկսվում է այդ պատմությունը, ինքը սկսում է աշխատել հայլու մեջ պատկերի պես։ Նա սկսում է ձևավորել հասարակություն, այն սկսում է գեներացնել մտածողություն կոլեկտիվ։ Եվ այդ դրանից հետո շատ դժվար է այդ շենքի ձերբազատվելը։ Յուրաքանչյուր ձերբազատման փորձ նշանակում է տրավմա հասցված կոլեկտիվ գիտակցության, ինքնության ընկալմանը։ Դրա համար ենք մենք չգիտակցված շատ անգամ ձևով հասարակությունը պայքարում է պահելու շենքեր, որոնք որ կարող է քննադատվել են, բայց նրանք մասն են բարդ ինքնության ընկալման, մասն են, հասարակությունը շատ տրավմատիկ է դա ընկալում։ Այս պողոտան իր մեջ հետաքրքիր մի բան կա, որը նկատել էի մի քանի տարի առաջ։ Սա խտացված պատկերն է, ողջ անտոլոգիան է, այդպես ասենք 20-րդ դարի արդի ճարտարապետական լեզվամտածողության, կողք-կողքի դրված բոլոր շերտերը, բոլոր երեք մոդուլները կան, կա եւ թամանյանականը, կա եւ կոնստրուկտիվիստականը, այդպես սխալ անվանված, հա, այդ վրան նույնիսկ Ռոզգոստրախը նույն էսթետիկայով գրված, հա, իսրայելանականը դոմինանտն է, այդպես ասած, հա, իր նախնական մտահղացմամբ եւ տարբեր տեսակի էլեմենտներով, որոնք ուղիղ հղում են, ուղիղ հղում, այսինքն ինքը բավարարում է հասարակական ընկալման մեջ գոյություն ունեցող պարադոքսալ կերպով, հա, արդի երեք մոդալությունների կողմից առաջարկված լեզվա ընկալումները, չառաջարկելով ոչինչ ուրիշ, ընդամենը զուտ առաջարկում է ապրանք, ինչպիսի իրավիճակա տիրում ֆասադներից այն կողմ, ով որ եղել է, պատմում է, որ կան շենքեր, որտեղ որ կարելա կորել, այսինքն
այնպիսի պլաներով կայարված, որ այսինքն տոտալ անգրադիտություն, այսինքն կարելի է, այսինքն մի շենքի մուտքը մեկ էլ կարող է դուրս գա պատշգամբ, հետո մտնի մի հատ նորից ուրիշ սենյակ. Եվ այդտեղ պետք է հիշեմ մի հետաքրքիր բան, որ մի հաղորդում կար, մի գավաթ սուրճ է կոչվում, երբ ժուրնալիստները հարցազրույց են անցկացնում Նարեկ Սարգսյանի հետ եւ ասում են. «Պարոն Սարգսյան, բայց հյուսիսային պողոտան շատ է քննադատվում»։ Ասում են. «Դա ոչինչ»։ Ասում են. «Ոնց դա ոչինչ»։ Բայց հասարակությունը չի սիրում այդ փողոցը։ Ասում են. Գիտեք ինչ է, բազմաթիվ շենքեր կան, Էֆելյան աշտարակն է բերում օրինակ, լիք-լիք ուրիշ պատմություններ, որ ասում են, կանցնի ժամանակ կսովորեն, այդ գիտի, շատ լավ։ Հետո բայց ասում են մի ուրիշ բան, ասում են, բայց մարդիկ չեն ապրում այդ շենքերում, ասում են, դա էլ էական չի, դատարկ են շենքերը, ոչինչ, դա էլ էական չի, գիտեք ընդհանրապես ճարտարապետության մեջ ինչն է կարևոր, լուսավորությունը։ Աղջիկները ասենց ուշադիր նայցին ասին ինչպես լուսավորություն, ասեց այո լուսավորություն, ովհետև ճարտարապետությունը որպես թատերական դեկոր պետք է ձևավորի այդ տարածքի միջավայրը, սուպեր ձևակերպում, լավագույն, ավելի լավ ոչ ոք չէր կարող ձևակերպել, ստեղծած, այստեղ դու կարող եք տեսնել, բայց դեկոր կա, դեկոր կա, տարբեր դեկորներ կան։ Ահա այստեղ դուք կարող եք տեսնել, որովհետև պետք է մենք հասկանանք նաև այդ դեկորի, այդ ճարտարապետության, լեզվամտածողության հետևը, հա, թաքնված գաղափարաբանությունը, որովհետև սա արդեն իսրայելանական ոչ չի, սա ոչ էլ պոստկոնստրուկտիվիզմ է, ոչ էլ ստալինիզմ է, սա սինթեզված, որովհետև Վադիմիր Պապերնին շատ լավ է նկարագրում ստալինիզմը, ասում է ստալինիզմը, ասում է սխալը անվանել կլասիցիզմ, դա սինթետիկ ոճ է, տարբեր տեղերից վերցած, որովհետև գլխավոր իր նպատակը գաղափարաբարական պրեսինգն է, ձևավորել հլու հնազանդ հասարակություն։ Մեկ ուրիշ կարույց, վերջերս հայտնված կառույց, այս կառույցի մասին ես գրել եմ, վերջերս էի գրել մի հետազոտության մեջ, որը կոչվում էր նորմալիզացման ուրվականը, եւ համեմատում եմ այս կառույցը բազմաթիվ այլ կառույցների հետ, ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Սովետական Միությունում, ովհետեւ սա ընդհանուր մի տենդենց է, որը որ ի հայտ է գալիս։ Խնդրեմ, Մոսկվայի ՎԴՆԽ-ի Ստալինյան էպոխայի շենք, իսկ ահա վերջերս կառուցված Տրիումֆ պալասը Մոսկվայում, տղաս խնդրել էր, որ անպայման անեմ ես այդ հղումը, ասեց կցույց տաս անպայման, ես լեգոյի Դարթ Վեյդերն է, իրականում ես վերջերս հայտնաբերեցի Դարթ Վեյդերի հետ կապված պատմության կապը, այս նեոստալինյան ճարտարապետության հետ։ Ստալինյան ճարտարապետությունը, որովհետև այստեղ դու կարող եք տեսնել հետարքիր համադրություն, այստեղ Մոսկվա հյուրանոցն է Շուսևի կողմից նախագծած, որը սիմետրիայի հետ կապված կար շատ անեկդոտիկ պատմություն, չգիտեմ գիտեք թե չէ, Շուսևը արել էր ուրեմն նախագիծ, այն ժամանակ ուրեմն ռենդեր կոմպյուտերային մեթոդիկա չկար, ուրեմն որ անում էին գծագիրը, անում էին ձեռքով, հետո անում էին այսպես կոչված ատմիվկաներ, եւ որպիսի չանեն երկու տարբեր ճակատ, ուրեմն նկարում էին նույն շենքը մեջտեղից առանցքով կիսած, մի կեսը Շուսևը մի վարիանտ էր արել, մյուս կեսը արել էր նույն ճակատի երկրորդ վարիանտը, եւ ով պետք է հաստատեր այդ պրոյեկտը, բնականաբար Մոսկվայում կարծես կարևոր շենքերից մեկը Ստալինը։ Ստալինին տանում են պրոյեկտը, Ստալինը ոչ ավել, ոչ պակաս, հեռու չի գնում, ստորագրում է ճիշտ առանցքի վրա։ Երբ գծագիրը բերում են հետ, ոչ մի մեկը չի կարողանում հասկանալ եւ համարձակվել մտածել, որ Ստալինը կարող է սխալվել կամ կարելի է անել այդ դեպի որ կողմնա ստորագրությունը շատ, որնաբան,
իրականացնում են շենքը, այ հենց այդ տեսակի ասիմետրիայով։ Շենքի հետ կապված մի ուրիշ պատմություն եղա, որ արդեն Պուտինի Լուշկովի ժամանակ շենքը դրեցին հիմնովի քանդեցին, եւ թվում էր, որ պետք է կառուցվի ինչ-որ մի նոր բան։ Կառուցվեց ճիշտ նույն շենքը։ Աբսուրդ է, հա, թվում։ Բայց իրականում, որ դուք նայեք, տարբերություն կա։ Շատ լուրջ տարբերություն կա։ Եվ այստեղ բանի Նարեկ Սարգսյանը ասված լուսավորությունը չի մենակ տարբերությունը։ Ստալինյան էսթետիկան կապված էր գաղափարաբանական համակարգի մեջ գոյություն ունեցող հակասությունների հետ։ Հակասություններից առանցքայինը գիտեք որն էր, որ արդի մշակույթը եւ սոցիալիստական համակարգը որպես արդի մշակույթի կատարելագործված գագաթնակետային հասարակական ֆորմացիաներից մեկը ինքը ուներ ներուժ, ազատագրական ներուժ, ինքը իրապես առաջ էր քաշում հնարավորություններ, եւ դա ոչ էր վերաբերվում միայն խորհրդային համակարգին, ողջ աշխարհում սոցիալիստական սիստեմա բերեց նոր տեսակի հասարակական կառուցվածքի հետ կապված հնարավորություններ, ազատագրական հնարավորություններ։ Մյուս կողմից կար մեկ ուրիշ հարց՝ Ստալինյան ռեժիմի եւ Ստալինյան էսթետիկայի մեջ, որ այդ ճարտարապետությունը իր գաղափարաբանությամբ պետք է հաստատեր իշխանական տոտալ, իշխանության տոտալ ուժը, անմեկնելի, անվիճելի ուժը։ Այդ երկուսը առաջացնում են էսթետիկ առումով դիսոնանս։ Եվ եթե ուշադիր նայեք Ստալինյան կառույցների մեջ, դուք կարող եք այդ դիսոնանսը զգալ։ Ինքը վերջ-վերջով որոշակի առումով փափուկ, այդպես ասած, տեկտոնիկա ունեցող շենք է, խիստ է իր ձևով, կլասիցիստական այդ ողջ բանը կա, մի քիչ չափազանցեցված բանը, բայց բանը չի, այդպես ասած, ռայխի ճարտարապետությունը չի, այդ չափազանցեցված խստությունը չի։ Տղաս 10 տարեկան Star Wars-ի սիրահար, որ ամբողջ օրը նստած ուրեմն YouTube-ով տարբեր ֆիլմեր է գտնում, ու ինձ բերում է ցույց է տալիս, ես էլ գործանելուց մի օր ասացի, հլը մի րոպե ստոպ, ֆիլմը պատմում էր ունիկալ բանի մասին։ Գիտեք, 70-ականներին նկարվել առաջին Star Wars-ը, իսկ վերջերս նկարվեց այդ մեծ շարքը նոր։ Ուրեմն առաջին 70-ականների Star Wars-ի Darth Vader-ը եւ այսօրվա նկարած Darth Vader-ը, դրանք տարբեր Darth Vader-ներ են։ Նորը, հինը։ Ֆիլմի մեջ նկարագրվում էր, թե ինչպես էին այդ Darth Vader-ին ստեղծում, որովհետեւ հանկարծ պարզել էին, որ Darth Vader-ի դիմակը ասիմետրիկ է։ Ուշադիր, որ նայեք, կտեսնեք, բերանը ծուռ է, մի աչքը կախ է, մյուսը վերև է։ Ա Եվ հասկանալով դա, այսօր որոշեցին այդ սխալը ուղել, ուղել ու ձևը, կիսել էին սաղավարտը, դիմակը, երկու կես, եւ ընտրել էին երկու կեսերից ամենադաժանը իր արտահայտչականությամբ։ Դրանից հետո ընտրված դաժան կեսը հորիզոնական 30 մասի էին բաժանել եւ հայլային շուռ էին տվել, ստեղծելով սիմետրիկ պատկերը։ Դրանից հետո դրան միանում է ողջ նոր տեխնոլոգիաները, ուրեմն ծավալ ստեղծելու, եւ մենք ստանում ենք սիմետրիկ Darth Vader-ին։ Այդ նույն սիմետրիան, մասնավորապես եթե մենք հասկանանք, թե ինչպես է ստեղծվում նոր ճարտարապետությունը ռենդերային թվային տեխնոլոգիաների կիրառման միջոցով, հա, որ այդ սիմետրիզմը ճշգրիտ է,
հա, եւ կա նաեւ գաղափարական այս նախապատվությունը, ընտրում ենք ամենախիստը, ինչու, որովհետեւ գաղափարաբանական առումով ես արել եմ տեքստիս մեջ ենթադրություն, որ հնարավոր է, որ այն ցանկությունը, որ հասարակությունը ունի հետ խորհրդային շրջանում, հա, հետ արդի շրջանում, զերծ մնալ ցնցումներից, հերց զերծ մնալ հասարակական տարբեր վարիվերումներից, հանգիստ, խաղաղ ապրել, պետք չեն այլևս էքսպերիմենտներ, նորմալ կյանք ենք ուզում, սպառողի ցանկությունն է, միջին խավը ձևավորող մարդու ցանկությունն է, ով էտա, չէ ոնց որ թե բոլորիս ցանկությունը, իշխանությունը դեկորի միջոցով ասում է, ես ձեզ կտամ այդ ցանկության բավարարումը, որովհետև այ ոնց որ թե այ այն սիմետրիզմի խախտումը, այն դիսոնանսը, որ կար ստալինյան ճարտարապետության մեջ, երևի թե դա էր թուլությունը ստալինյան ռեժիմի, հիմա մենք այդ սխալը կուղենք, եւ այ այդ ռաֆինացված, զտված էսթետիկան դառնում է պոստխորհրդային տարածքներում ունիվերսալ մոտեցում, մասնավորապես կապված իշխանական կառույցների հետ, Աստանա, կառավարական շենք, նույն Աստանան է, պրեզիդենտական պալատը եւ դատախազության շենքը, Աստանա, անկախության արձանը, այստեղ մի հատ ուրիշ արդեն շերտ է գալիս, Կիև, նմանությունը ինձ թվում է ակնհայտ է, հա, չնայած որ քաղաքական կուրսերը շատ տարբեր են, սոցիալական մշակութային իրավիճակներա, ոնց որ թե տարբեր, բայց կա ընդհանրություն, պոստսովետական, իմպերիալ ամբիցիաները, եւ դա արվում այն նույն ֆոնին, երբ որ Ուկրաինայում անցակացվում հիմիկվա դեկոմունիզացիայի հետ կապված ոչ քաղաքականությունը, երբ սովետական էպոխայի սիմվոլիկան վերանում է, հա, կամ թաքցվում է, մի օր գեղեցիկ օր կարող ապատայի մեջտեղ բերեն նորից, Տաշկենտ, կառավարության շենք, սա 70-ականներին կառուցված, դուք կարող եք տեսնել, կառավարության շենքն է, մոդեռնիստական կառույց, եւ կարևոր մի հանգամանք, շենքը կանգնած է սյուների վրա, մոդեռնիստական ճարտարապետության մեջ կարևոր մոտեցումներից մեկը, շենքը պետք է տա հնարավորություն, որ նրա տակով մարդիկ կարողանան անցնեն, որ չշրջանցեն, այլին շենքը ենթարկվում է մարդկային շարժման տրամաբանությանը, նույն շենքը վերափոխված, Աշխաբադի Կարլ Մարքսի գրադարանը, բրուտալիստական ճարտարապետության գլուխ գործոցներից Աբդուլա Ահմեդովի կառույցն է, հիմա ամբողջությամբ պատված է մարմարով, թանկ նյութով, բետոնը, հո, բան չի, մեզ պատիվ չի, Թիֆլիս, Իվերիա հյուրանոցը նույնպես սովետական մոդեռնիզմի գլուխ գործոցներից էր, հետո դառնում է փախստականների համար կացարան, Սահակաշվիլին հենց գալիս է իշխանության, առաջին հերթին վերացնում է հյուրանոցը, այ այդ որպես քաղաքի կենտրոնում մի ստիգմատա, մի վերք, հա, փոխարենը դնելով նոր կյանքի սիմվոլ, Իվերան դառնում է նոր կյանքի վերափոխումների սիմվոլ, դրանից հետո այդ նույն վերափոխումների են ենթարկում բազմաթիվ ուրիշ շենքեր, Թիֆլիս, պրեզիդենտական պալատ, իսկ կողքը մեկ ուրիշ, արդի կամ հետ արդի ճարտարապետության, մի ճարտարապետը Գերմանիայից էր, մյուսը Ճապոնիայից, տարբերությունը գիտեք միայն ինչն է, այս մի շենքը, եթե այս մեկը Սահակաշվիլի ուրեմն բաններ, նստավայրներ, այն մյուսը Իվանիշվիլի տունն է, նստավայրը և տուն, ամեն ինչ իրար հետ,
Մի հատ շատ կարևոր հանգամանք կա։ Այդ շենքը կառուցված է Թիֆլիսի կենտրոնում գտնվող ահռելի բուսաբանական այգու տարածքում, այսինքն հանրային տարածքից Իվանիշվիլին պոկում է մի ահռելի տարածություն կառուցելու համար իր համար դղյակ։ Եվ եթե խոսքը գնում է այստեղ նրա մասին, որ արտաքուստ ժամանակակից ճարտարապետություն, նպատակի մասին է խոսքը, որովհետև նպատակն է ածանցում տալիս ֆորման, այն դիսկուրսը, որը վարում էին 20-ականներին, օպրայականները, 30-ականներին, կապ չունի, անում ես կլասիցիստական ճարտարապետություն, անում ես ուլտրամոդեռն, պոստմոդեռն ճարտարապետություն, նպատակը նույն ձևով Բաքվում Զահադիդին հրավիրեցին, որպեսզի կառուցի Հեյդար Ալիևի կենտրոնը, Զահադիդը վերցնում է Հեյդար Ալիևի ստորագրությունը, անց է կացնում իր սովթով և արտադրում է ճարտարապետական ֆորմա։ Գրոզնի, սա Կադիրովի ընդունելությունների տունն է, պալատն է, որտեղ որ շատ հետարքիր ձևով երկու շատ տարբեր նույն էպոխաների տարբեր ֆորմացիաներն էլ չէ, նույնն էին տարբեր երկրների, այսինքն Իոֆանի և Շպեյերի սովետական ստալինիզմի և հիտլերյան ճարտարապետության շատ հետաքրքիր միաձուլում է։ Տենդենցների առումով, ես ես նկարը, երկու նկարը, մեկը երիտասարդական պալատն է, 70-ականների կեսերին ավարտվեց կառուցումը, Բաքու 70-ականների կեսերին կառուցվեց նաև այդ հոյակապ շենքը, ճարտարապետ Շուլգին և Մելխիսեդեկով, այդ շենքը մտավ, ստացավ հատուկ Կորբյուզեի ինչ-որ մի մրցույթ էր անցկացվում դրա մրցանակը, շատ լավ շենք էր։ Ինչն էր հետաքրքիր, կոչում էր շենքը, բանը, հյուրանոցյանն էր Տուրիստ, հետո պատերազմը Սովետական Միության փլուզումից հետո շենքը վերանվանում են, ինչպես մեր մոտ վերանվանցին Ռասիան Այրարատի, այստեղ էլ Տուրիստը դառնում է Ղարաբաղ, իսկ հետո 2000-ականների սկզբին, 2003-2004 թվականներին երկու շենքն էլ քանդվում է, մեկը Բաքվում, մյուսը Երևանում, երկու շենքի տեղն էլ հիմա դատարկ բլուրը, որտև խոսքը գնում է կրկին տենդենցների մասին և կոնֆլիկտի մասին մտածողության հետ կապված, հանրային ընկալումների հետ կապված։ Կինոռասիա, մեկ պատկեր, երկու պատկեր և լրի վերջերը սարված պատկեր, երբ հայտնվում են այս, հա, չգիտեմ ինչպես բարոկոյի էպոխայի, ռոկոկոյի էպոխայի, հա, լրիվ աբսուրդային այս բաները, կանձիլաբրները, և դա ընկալվում է որպես բան, այսինքն, որ ես անում եմ դա որպիսի լավանա շենքը, և սա խոսքը գնում է, այդպես ասաց, ամենապրոգրեսիվ օլիգարխի մասին, ամենապրոգրեսիվ օլիգարխի մասին, որին ուղակի է ասվել ամենաբարձր մասնագիտական մակարդակներից, անցած տարի մեր Գետի գիտաժողովից հետո մեր մասնակիցներից մեկը շատ պատահաբար խմբով նստած էին, հանդիպում են պարոն Սուրքիասյանին, և նա ասում է, ի՞նչ եք անում, դուք չեք հասկանում, ինչի հետ գործում եք, ասում է, իմ սեփականը չի, ինչ կուզեմ կանեմ։ Նույն է սեփական մարդու կարծիքը և բանը։ Եվ վերջի խումբը լուսանկարների այս թեման ամփոփելու համար, որը որ կարող է լուրջ կասկածի տակ դնել այն ամենը, ինչ որ ես ձեզ պատմեցի։ Հետխորհրդային հասարակություններում և քաղաքներում կա մի քաղաք, որի անունն է Մինսկ, որտեղ, որ ես եղա երկու տարի առաջ, միատել եղա այս վերջերս և
առաջին անգամ պարզապես ապշած էի մնացել, որտեվ այն ինչի մասին, որ կարծես խոսում ենք, որ պետք է պահպանվի, այդ պատմական շերտերը պետք է պահպանվեն, այնտեղ արված է ամենաբարձրագույն մակարդակի վրա, պահպանված է կոնստրուկտիվիզմի էպոխայի քիչ, բայց մի քանի կառույցն է, լանգաբարդի, ուրեմն կառավարական շենքն է, ստալինյան ճարտարապետության, այսինքն այդ թաղամասը հիմա պետք է մտնի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկի մեջ, պահպանված է, այսինքն ես հետաքրքրվում եմ ինչպես են պահպանում թաղամասերը եւ յուրաքանչյուր շենք նախարարության մակարդակով մշակույթի ունի իր կուրատորը, այսինքն շենքին հետևում է, յուրաքանչյուր շենքին հետևում է կամ մի խումբ շենքերի հետևում է հատկացված համադրող, որ ոչ թե ճակատը, ոչ թե միայն բակային կողմը, ոչ թե միայն բակը, այլ ինտերիերների պահպանության մասին է խոսքը գնում։ Պահպանված է նաև 60-ականների և 70-ականների սկզբի ունիվերսալիստական ճարտարապետության օրինակներ, Բրեժնևյան էպոխայի ճարտարապետությունն է պահպանված, իսկ ահա ինտերիերները, որքան ապշած էի Մինսկի արտաքինից, այնքան էլ ապշած մնացի, ավելի ապշած մնացի ներքին իրավիճակից, որովհետև խոսքը չէր գնում միայն ինտերիերները ինչպես են պահպանում, պահպանված է ամենից մինչև վերջին, կարելի ասել, մեխը։ Ինձ համար մի քիչ, ոչ թե ապշեցուցիչ, այլ մի քիչ անհանգստացնող և մի քիչ վախեցնող դարձավ մի ուրիշ բան, որ եթե կան կուրատորներ, որոնք կարողանում են կազմակերպել շենքերի և ինտերիերների պահպանումը, ինչպես է ստացվում, որ հանրախանութներում կամ խանութներում, ու խանութներում հլը մի քիչ պարզ է, բայց հանրախանութներում, երբ որ ամեն ինչ տրվում է, այդպես ասած, նույն պրինցիպին է ենթարկվում, այսինքն իրանք ինչ-որ ուրիշ մոլորակից չեն, առևտրական տարածքները տրվում են վարձով, ինչպես է ստացվում, որ առևտրի կազմակերպման ձևը մնում է նույնը, ինչ-որ խորհրդային ժամանակ, ով որ հիշում է խորհրդային հանրախանութները, ուղիղ կերպով կանցկացնի համեմատությունը։ Եվ խոսքը չի գնում նա մասին, որ կահույքի ինչ-որ մի մաս հին է, կա նաև նոր կահույք, ինչպես է հրամցվում ապրանքը, ինչպես է դասավորվում այն։ Եվ այդտեղ դու հասկանում ես, որ այդ պահպանությունը հետաքրքիր ձևով ձևավորել է նաև մի հասարակություն, որը որ չի էլ մտածում, կարծես թե, որ ինչ-որ մի բան կարող է փոխվել։ Դա այս վերջերս մի հատ հոտված էր BBC-ում, նրա մասին ճիշտ Երևանի իրադարձությունների հետ կապված, որտեղ ասում էր, որ Հայաստանում ստացվեց կոտրել մի բան հետխորհրդային հասարակություններում, դա հավերժության զգացողությունն է, որ ոչ մի բան չի կարող փոփոխության ենթարկվել։ Մինսկը այդ հավերժության զգացողության, այդպես ասած, կազմակերպված ֆորմաներից մեկն է։ Ես չեմ ասում, կյանքը գնում է, այսինքն կողքը հայտնվում են, ինքը ենթարկվում է նեոլիբերալ հասարակության և տնտեսության բոլոր կանոններին, չնայած Լուկաշենկոն այդպես շատ ամուր բռունցքով կարծես կառավարում է ողջ համակարգը, բայց ինչպես է պահպանումը վերածվում քաղաքական սիստեմայի կողմից հասարակության վրա ներազդելու գործիք։ Եվ այստեղ կրկին գալիս է խնդիրը, նպատակի խնդիրը։ Նույնիսկ ամենաազնիվ նպատակները, կարծես, պատմության պահպանման հետ կապված, երբ նրանք հայտնվում են քաղաքական ռեժիմի, այդպես ասենք, ձեռքերում, որոնք որ կարողանում են այդ պահպանումը կիրառել, ձևավորելու համար հասարակության գիտակցության մեջ այդ հավերժության զգացումը,
ճիշտ այն էր, ինչ որ կա Մինսկում, եւ դուք գիտեք Մինսկի ոչ սիտուացիան։ Հարցեր, բայց արդյունության վերաբերալ դիսկուրսը մենք կարող ենք տեսնել, եւ այն բոլոր մոդալությունները, որոնք որ ձևավորել է այդ դիսկուրսը, առ այսօր մենք տեսնում ենք, որ կան նրանք արկախված են, նրանք առաջ են քաշել հարցեր եւ չեն ստացել իրենց պատասխանները։ Բայց անհրաժեշտ է դիմել այդ հարցերին, ուսումնասիրել, որպեսզի հասկանալ այն բոլոր պրոցեսները, որոնք որ տեղի են ունենում մեր հետ այսօր։ Շնորհակալություն։